think about it. Բան այժմ քո կիրովականցի իրանց ակցենտով նստած պոդքասթ են անում։ Ու նույն տեղն են ապրում, չէ՞։ Հա, նույն հայացքով։ Բայց դրա հետ կապված գիտես նոր ինչ է հիշը, որ դու մեզնից ինչքան 2 տարի 3 տարի մեծ ես, չէ՞։ Այդ թե փոքր ժամանակ եկա։ Ուղղում եմ մեծ ընկերներ, որ բան տանում էի Մալինի։ Դու հիշում ես, որ գնում ենք անտար Մալինա հավաքելու։ Իսկ դու հիշում ես, որ գնացել ենք դու քոնը կերել էիր, դες դատարկ է։ Ահա, կարալ դիմել։ Չի դիմես։ Էդո բանն այս են, ոնց էր գրոսնյացեսներ, որ օրը մեջ ասում ա, երբեք քո ապրանքը դու մի օգտագործես։ Հա, տենց բաներ ունենք, բայց բաներ, մեր մանկությունը շատ հետաքրքիր է, ինձ թվում ա հիմա երեխեք մի քիչ ուրիշ ձև են մեծանում, երկուսը արդեն պապա ենք։ Ես թվում ա իրանց մանկությունը լրիվ ուրիշ ձև ալել, որտեղ մենք ժամանակ ոչ մի բան չկար, էլի ոչ ինտերնետ, երևի 7-րդ 8-րդ դասան ենք, որ առաջ անգամ ինտերնետից օգտվենք ու մեր համար լրիվ ուրիշ հետաքրքրություններ ենք ստեղծում, էլի։ Ինչ մոս դու կարատեով էր զբաղվում, սպորտով էր զբաղվում, հետո իր հետ գնացին քեզ էլի համազացի։ Հա։ Մեր հայաթի սաղթվեք, ամեն մեկը մի բան անում ենք, երաշտություն էինք լսում, կհիշես Տիկոնստան են մեզ դինամիկները, որ Led Zeppelin-ն էինք բան անում, քոքում։ Բաներ էլի մեր հայաթը սենց մի քիչ լրիվ ուրիշ ձև էր։ Բան կարոտում եմ ես այդ։ Նարեկ ես էլ եմ կարոտում ու գիտես ինչ էր, այն ժամանակ հիմիկվա Facebook-ը, մենք այն ժամանակ այդ Նարդիանոցում էինք, հա, օգտագործում։ Ու մեր յուրահատկությունն էներ, որ ամեն մեկս ինչ-որ մի հատ ոլորտում խորացել ենք ու իրիկունը հավաքվում, պատմում, կիսվում, տալիս ստանում ենք, հա, ու հետաքրքիր մշակույթ էր էլի այդ ձևավորել։ Ինքը մեզ համախմբում էր, իր հետ ինչու մի տեղ են գնում, չգիտեմ, մարզվելու են գնում, այնա Մալինա հավաքելու են գնում, վոլեյբոլ են խաղում։ Երկա, հիշում ես, որ երկա թե ինք հավաքում, հա, ու ասենք հիմա մի քիչ աբսուրդ կթվա, բայց իրոք մենք այն ժամանակ երկա թե ինք հավաքում, ես համար այդ աշխատած գումարը, իրոք մեծ գումար էր։ Հա, ես 90-ականներն էր։ Հիշում ես, որ մի անգամ սաղթավով կպել էինք, մի քանի տոննա որ հավաքեցինք, մարդը 1500 դրամ փողեր էր այդ։ Դու ինչ արեցիր։ Ես գնացել եմ համբիտրանացի շփոթյանի։ Ահա լրիվ է թե խաղայ։ Լրիվ է թե, հա, ու իրոք լավ հիշողությունները հիմա որտեղ ես ապրում նման բան չկա։ Հա։ Ու երիտասարդությունը չեմ հասկանում, էլ ինչի հետաքրքրություններ ունի։ Բանն էլի TikTok, Facebook, Instagram։ Հա, հա։ Բայց այդ ինձ թվում է մի քիչ ռեալ չէ, էլի։ Գիտես ոնց է, Facebook-ը փոխարինեց էլի այդ իրական շփմանը մեկնաբանություններով, չգիտեմ, կոմենտներով, բաներով, այդ ստատուսներով եւ այլն, բայց ռեալ շփման մեջ այդ ջերմությունը չես կարող փոխանցես էլի այդ ջերմությունը։ Հիմա ասենք, զախու ինչքան բան հիշեցինք այս ընթացքում, էլի ինչ են կարող ոնց է եղել բան։ Ուրեմն նոր ես էտեի մտածում էլի, ասում եմ, լրիվ ուրիշ ճանապարհով գնացինք, ես որ թվականն էս ծառայել։ Ես ծառայեցի 10-ից 12 Քարվաճառում։ Հա, ես էլ 8-ից 10-ը Սիսիանում ու եկա ու դու ես գնացել լրիվ ուրիշ ճանապարհով էլի եկա, գնում կետում տնում ես։ Հա, հետաքրքիր է այդ։ Ինձ թվում է, գիտես ինչից է գալի, որ կապ չունի դու ինչ ճանապարհով ես գնում, եթե դու փորձում ես ինչ-որ մի արժեք ստեղծես, աշխատես, դաժե դաս կիրովականից ենք երկուսը, Վանաձորից ենք, տարբեր տաներ դուրս ենք եկել քաղաքից, եկել ենք Երևան, ստե փորձել ենք ինչ-որ մի բան անենք, բայց ինչ-որ մի մասը մեր ճանապարհները էլի հատվել է, ինչի համար, որովհետև կոպիտ ասած երկուսը փորձում ենք մաքսիմում շատ վիզ դնենք, որ ինչ-որ մի բանի հասնենք, էլի։ Հա, նայ ոնց է այդ վիզ դնելը իմ կարծիքով ինչից է գալիս։ Հեսա կտեսնեմ կոմոդ ոնց է եղել։ Վանաձորում էսպես է, չէ՞, մեր տարիներին կամ պիտի գնաս ինչ-որ հանցագործ ճանապարով կամ պիտի կրթվես կամ սպորտով զբաղվես, ուրիշ այլ ճանապարհով գնաս, կամ է հանցագործ ու սպորտսմեն։ Հա, հա, կամ է հանցագործ ու սպորտսմեն, հա։ Այն դեպքում մենք ընտրել ենք այս մի տարբերակը առաջ գնալու, ու հենց այդ տարբերակը բերեց հասցրեց մեզ այս կետին, էլի կոնկրետ իմ պարագայում այդպես է, ես մտածում եմ, ասում եմ, ի՞նչ անեմ, որ չծեծվեմ։ Հա, մի քիչ սուրովի միջավայր էր, կարող է հիմա մարդիկ չհասկանան ինչի մասին եմ խոսում, բայց դու ամեն օր այդ ծեծվելը քո գլխից կախված էր, էլի մեր։ Հա, ամեն խոսքիդ, ամեն խոսքիդ համար պետք է պատասխանտար։ Ու այդ չծեծվելու պատճառներից մեկն է դրդեց, որ ես գնամ սպորտով զբաղվեմ, այդ սպորտը լրիվ իմ կյանքը փոխեց։ Ինքը սովորացրեց աշխատասիրություն, ոնց անես, որ դու քեզ պաշտպանես, ու այդ քեզ
պաշտպանելու ձգտումը ստիպում էր, որ դու անդադ մարզվես, ու դու որ արդյունք ես տեսնում մարզվելուց, դու զգում ես, որ եթե ինչ-որ բան ես շատ անեմ, այդ կրկնեմ, այդ պրյոմը, հա, հարվածը, ինքը քեզ բերում է ինչ-որ X չափի վարպետության, դա ոնց որ այդ կոդ կոչվածը մտավ իմ մեջ, մինչև հիմա ես այդ ձևով եմ առաջնորդվում, ու ինքը դարել է իմ մրցակցային, այսպես ասեմ, հա, առավելությունից մեկը, երկու ուժեղ կողմ ունեմ, ես հիմնականում այդ երկու ուժեղ կողմի վրա եմ հիմնվում, աշխատասիրություն ու դիմացկուն ելել, ու այդ եկելա սպորտից, ու այդ սպորտին ինձ տարել է այդ Վանաձորի միջավայրը, հա, ինձ հետաքրքիր է կոմոդ ոնց ա եղել, մոտ էպես ա եղել. Այ, հետաքրքիր բան հիշացիր, ես բան սովորելուն էի զորտալի ու հետաքրքիր ելնելը, իսկ ա որ դու մարդկանց համար հետաքրքիր ես, կարողանում ես իրանց ինչ-որ արժեք տաս, ինչ-որ ինֆորմացիայով կիսվես, որ իրանք դրա մասին չգիտեն, դու դառնում ես պահանջված, ես դա ահագին շուտ հասկացա, որ պետքա կարողանաս մարդկանց հետ այն ինչ որ գիտես կիսվես, ու այն ինչ որ գիտես պետք իրանք չիմանան, այսինքն այ ինֆորմացիայի տարբեր աղբյուրներ կա, չէ, որտեղից ասես սովորում ենք, ու այդ աղբյուրը որ քեզ թվում է որ դու գիտես բոլորը գիտեն, իրականում կարող է ընդհանրապես հասած Հայաստան 5 հոգի դրա մասին կարդացած ձեռնի, եթե դու դա կարդում ես քեզ հետաքրքիր է կիսվի մնացածի հետ, երբ որ դու մնացածի հետ կիսվում ես, մնացածը հանկարծվում են, դուք ընդհանուրով կարողանում եք առաջ գնալ, իսկ այդ ինձ թվում է պետք է բոլորս հասկանանք մեր հասարակության մեջ այդ խնդիրը շատ կա, որ մենք կիսվել չգիտենք, բայց դու ապրում ես այդ հասարակության մեջ, ու եթե այդ հասարակությունը ընդհանուր առումով չի կարողանում առաջ գնա, դու ինչքան է թռնես, շատ հեռու չես գնալու, դու կարողանաս հեռու գնաս, երբ որ դու բոլորով գնաք այդ ճանապարհը, էլի, դրա համար նաև պետք է ունենալ, չգիտեմ, ընդհանուր նպատակ կամ ընդհանուր արժեհամակարգ, այդ թեմայով շատ ենք խոսացել, որ մենք այդ արժեհամակարգ չունենք ընդհանուր, դրա համար ամեն մեկս բաժանվել ենք ինչ-որ տարբեր խմբերի, ինչ-որ ամեն մեկս ինչ-որ հաշտարակության մեջ ստատուս ունենք, ֆինանսական ինչ-որ բավարարվածություն ունենք, բայց ես խոսում եմ քո հետ, դու ինչ չես հասկանում, դու խոսում ես իմ հետ, ես չեմ հասկանում, որովհետև մենք իրարից շատ ենք կտրվել, ու այդ կտրվալու վրա էլ որոշ մարդիկ, հատկապես քաղաք այդ պոլիտիկները դրա վրա շատ են աշխատում, որ դու միշտ իրա հետ մնաս, այն մի խմբի հետ չկարողանաս խոսաս, ու այս հաղորդմանս, պոդկասթի իմաստներից մեկն է հենց այդ, որ այստեղ կան այն տիպի իրարից տարբեր մարդիկ, որ ցույց կարողanak ցույց տան, որ բոլորը կարան իրար հետ դիսկուսիա տան, բոլորը իրար հետ կարան խոսան, ընթացքում մտածեն, ինչ որ իդեաները առաջ քաշեն, ու միակ ճանապարհը այս իրավիճակից դուրս գալու, աճելու, անձնական աճի մասին է խոսքը, հասարակական աճի մասին է խոսքը, որ մենք կարողanak իրար հետ դիսկուսիա անենք, միանգամից չպիտակավորենք իրար, էլի։ Հա, ես ընդունում եմ, նենց հետաքրքիր բան ասեցիր, այդ սկզբի մասով իմ ճանապարհի հետ էլի հատվեց, ընդհանուր հետաքրքիր էլի, ուզում եմ ասեմ, այդ հատման պահը ես էլ եմ դրան եկել, բայց ուշ եմ եկել ավելի 2011 թվականին, նենց հետաքրքիր էր, նենց բլոգի գաղափարը, ոնց որ դեից ծակեց էլի, ոչ մի ձև չէր ստացվում աշխատանք գտնել, չուր, իմ համար մարդկանց բաժանելի այսպիսի մասի, ոնց որ գործարար աշխարհ, ու այդ գործարար աշխարհը իմ համար մի հատ անհասանելի ճանապարհ էր, ցավից համար այն ժամանակ անհասանելի թվում, ասում եմ ինչա պետք անեմ, որ ես հասնեմ այդ գործարարի մոտ, որ այդ գործարարը ինձ լսի, որովհետև շատ դեպքերում գնում ես քիչ այն լսում, ասում եմ ինչ ես խոսում բան, կամ ես հասկացա, որ նույնն է, որ սկզբից խոսում ենք, այդ trust-ը, այդ վստահությունը, այդ անունը չկա, բայց ու դրա համար մտածում ասում ինչա պետք անեք, որ դու ստեղծես քո անունը, հա, որ քեզ ինչ-որ մի ձև X-ով ճանաչեն, հենց այդ կիսվելն է, էլի, որ դու սկսում ես կիսվել քո իմացածով, քո կարդացածով կամ քո վելուցությամբ, բնականաբար ոչ բոլորն են քո այդ համամիտ ելնելու, բայց այդ այդքան է կարևոր, չէ՞, էլի, որ ոչ նորմալ է, հա, նորմալ է, որովհետև որ մարդը քո այդ համամիտ չի գրում, այն չի համամիտ, չի քո մոտ էլ այդ լամպաշկա ցակում, ասում այո, կարա, ու բանը, ինձ թվում է լրիվ նորմալ է, եթե ինչ-որ մեկը հակառակ արգումենտ բերեց, ու այդ արգումենտը շատ լավնա, դու քո գաղափարը, քո իդեան դրա մասին փոխես։ Ես այնքան եմ ուրախանում, որ իմ ասացի վրա մի հատ հակառակ կարծիք են ասում, ու հետաքրքիր է, ասենց ասեմ, Նարեկ ջան, ես կարող եմ իմ կարծիքը միանգամից փոխեմ, երբ որ ես տեսնում եմ ինքը հիմնավորված, ավելի ճիշտանայեմ իր ավիճակին, քան ես եմ նայել, որովհետև օրինակ եմ ասում շախմատի տախտակին, ինքը կարող վերևից նայի, ես մի քիչ ես կողմից նայած լինեմ, էլի, ու շատ արագ կփոխեմ,
ու դա այդ ճկունությունը իմ կարծիքով լավ առավելություն է։ Հա, հա, համաձայն եմ։ Բլոգը ասեցի։ Հա, բլոգը։ Դու երևի ամենա տեսած տավիլ մարկացից ես։ Տարիներ շարունակ ամեն օր դու ինչ-որ ինֆորմացիա ես դնում Facebook-ում, որը բիզնես հետակապված, պատմության հետակապված, այսինքն կրթող ինֆորմացիա։ Ու ինձ թվում է այդ ստաբիլությունը շատ լավ բան է, որ շատերը չեն կարողանենք։ Օրինակ դու տարիներ շարունակ այդ ուղղությամբ գնացիր, ինչ որ մի կետից արդեն ինֆորմացիա տենքաներ շատացել, որ դու կարողացար դրա հետ կապված գիրք գրես, գիրքդ Հայաստանում բեսթսելեր էր, երևի ամենաշատ վաճառված գիրքերից մեկն է անկախությունից հետո, որը ինձ թվում է շատ մեծ արդյունք է, էլի դու ոնց ես կարողանում այդ ստաբիլությունը պահես, օրից օր ստաբիլ այդ աշխատանք անես, կաթիլ, կաթիլ, կաթիլ ավելացնես, մինչև կլցվի էլի այդ բաժակը։ Դենց հետաքրքիր այդ ժամանակաշրջան, տես խնդիր կար, ոնց հասնես այդ գործարար աշխարհին, չէ՞։ Հա։ Ես ստրատեգիա եմ մշակել, ես ոնց հասնեմ տուկ-տուկ տամ իրանց։ Տես ոնց եղավ։ Ասի առաջի հերթին ես պիտի ահավոր շատ իմ վրա աշխատեմ, զարգանամ, հասնեմ այն բանի վրա, որ կարողանամ իրան զարմացնեմ ինչ-որ մի ձևով։ Ու սկսեցի անդադ կարդալ, շատ կարդալ, դրան նպաստեց նաև այն, որ ես օդանավակայանում էի աշխատում, ես գիշերներ ունենում էի առելի ժամանակ, ու ես այդ առելի ժամանակը տրամադրում եմ ինձ կարդալու։ Այդ որ սկսեցի շատ կարդալ, այդ արագ կարդալու տեխնիկաները իմ մոտ բավականին հմտացան, խորացան, հա։ Ես զրույցի սկզբից ասել էի, որ իմ ամենաուժեղ կողմերից մեկը հենց այդ աշխատասիրությունն է, հենց սուտ դրա հաշվի անդտաբեր գրքեր էի կարդում, ու ստրատեգիան հետևյալն էր՝ կիսվել։ Երբ որ դու կիսվում ես, դու տալիս ես այնպիսի ինֆորմացիա, որ կարելի ենց հետաքրքրի։ Ենթադրենք փակացելի մեջ ասեմ, նա կատնամթերք արտադրող ընկերությունն է, չէ՞։ Ես ուզում եմ իր ղեկավարի հետ ինչ-որ շփում, ծանոթություն եւ այլն, նախ ես իրան որ friend request էի ուղարկում, դեպիս քեզ ասում 9-10 տարի առաջվա բան։ Հետևում է իր հետաքրքրությունեն, ինչ է ինքը սիրում, բան եւ այլն, կատնամթերքի բիզնեսի մասին նա հետաքրքիր բան է իսկ։ Հա։ Ինքը չէր լայքելու, ոչ մի բան չի անելու, բայց ես վստահ եմ, որ ինքը կարդում է։ Հա, ու դից եմ սկսում, ուզում եմ ասեմ, ես ուսումնասիրում եմ մարդուն իր հետաքրքրությունները ու աշխատում եմ նենց բանկ իսկվել, որ հենց կոնկրետ թիրախային իրան դնի։ Շատերը ասում են, օրինակ, ինչ ես թեմով, ես թեմով, այդ թեմով կիսվել այդ ժամանակ ու իրան նպատակը։ Հա։ Որ կարողա շատերի համար անհասկանալի լինել, բայց քո ստրատեգիայի մեջ տեղավորվում։ Հա, իմ ստրատեգիայի մեջ մտնում էր ոնց անել, որովհետև դու ուրիշ ձև դոստուկ չունես, ընդհանուր մարդ չկա, ոչ մի բան չկա, բայց Facebook-ը այդ հնարավորությունը տալիս է։ Կային ու չէին ընդունում, այդ չընդունելուն է ձև կար, որ ինքը չէր ընդունում, ես ինչքան գրառումներ բոլորը հավանում էի, երբեմն կոմենտներ էի թողում, լավ կոմենտներ։ Ես գիտեմ, որ բոլորը սեխում են հավանումներին, տեսնում են ով է հավանում, ես գիտեմ, որ բոլորը, հա, ով է սրտիկ դրե, ինչ է դրե եւ այլն, ու երբ որ քո աշկան անընդհատ այդ անազգանը տեսնում, արդեն հավանականությունը սկսում է մեծանալ, որ դու մի հատ ես ինքը կընդունի։ Ես մարակրկից ցենց ուսումնասիրելու ու այդ ամեն ինչ եկել էր այդ խնդրից, ոնց լուծեմ, որ ես հասնեմ դրան։ Բայց այնմած ստարտափի մասով բան ասեմ, դենց է չէ՞, որ հիմնական ստարտափները ինչ որ մի հատ իդեայից սկսում են, գնում են լրիվ ուրիշ իդեա։ Հա, բան պիվոտ են անում։ Իմ մոտ էլ է լրիվ այդ են դոստուպը, որ ես հասնեմ իրանց, լրիվ գնաց ուրիշ բլոգային սֆերա եղավ, էլի։ Այդ իմ իմացածը սկսեցի ես կիսվել, պատճառն էր, որ ես ման էի գալիս սովորելու բան, ինչ որ մի բան սովորեմ, կարդում տեսնում չկա։ Հա։ Լավ հասկացում եմ, եթե դու այդ խնդիրը տեսել ես, պիտի լուծես, պիտի մտնես։ Հենց այդ սկզբունքով սկսեցի այդ բլոգինգով, հա, զբաղվել, ու ինչ ես կարդում եմ, սովորում եմ, ասում եմ կիսվեմ։ Հա։ Մի տարի, երկու տարի ինքը ընդհանրապես ոչ մի տենց արդյունք չկար, ինձ ընկերներս ասում են, ինչ ես անում, իմաստը որն է, փող աշխատում, ասում եմ, չէ։ Ասում եմ, ինչ ես անում, ասում եմ, ես ունեմ ընդհանրապես մի հատ թանկ ռեսուրս, այդ իմ ժամանակն է։ Դի մտածում եմ այդ ժամանակը ոնց անեմ։ Ինքը օգտագործում է շատ ճիշտ։ Նախ ես էի կրթվում սովորում, երկրորդը ստեղծում էի այդ անուն, հա, այդ image, ինչ որ X չափի image, ստատուս, ստատուս, հա։ Ու իմ առաջ դրել էի պլան ամեն օր կիսվել։ Այդ ամեն օր ինձ հանգիստ չէր տալիս։ Ամուսնացած չես, ինչ որ միտեղ ես աշխատում, ունես ազատ ժամանակ, այդ ժամանակը ներդնում ես այդ ամեն օր օգտակար նյութ կիսվելու վրա։ Հիմա դարելա սովորություն։ Ես պլանավորում եմ, ասինքն ես գիտեմ, օրինակ վաղը երեկոյան ինչ եմ գցելու, օրինակ։ Հա։
Նախորոք պատրաստ է։ Հա, նախորոք պատրաստ է։ Մի անգամ էս copy paste ու վերջ անցնում եմ իմ գործերին, բայց ես դա երեկոյան կամ ինչ-որ մի իքշամի ես պատրաստում եմ, մտածում ինչ կարա հետաքրքրի, տարբեր ձև վերլուծում եմ, արդյոք այդ պահին դա ճիշտ է թե չէ։ Բայց հիմա նաև օրինակ արդեն մեծ թիմ ունես, սեփական բիզնես ունես, ընտանիք ունես, երեխա ունես, հասարակությունում հայտնի ես, կարծիքի ինֆլուենսեր ես մոդա բառը հիմա։ Այսինքն այն ինչ որ դու ուզում ես հասնել, դրան արդեն հասել ես, բայց մեկը շարունակում ես։ Ինչի՞։ Ինքը ավտոպիլոտի նման արդեն իմ մոտ։ Ես այդ սովորությունից չեմ կարող կտրվեմ, բայց առաջի թիվ մեկ մոտիվս կրթելն է։ Որովհետև ես շատ եմ ուրախանում, երբ որ ինձ ասում են, օրինակ, քո գրած գրքից ինչ որ մի բան կարդացել եմ, իմ մոտ մի հատ ճտտացել է, գնացել եմ։ Մարդ կասում է, լրիվ կյանքս փոխել է, ինչ որ բիզնես, մարդ կասում է, ոչ մի բան չի փոխել, դա լրիվ նորմալ, հա։ Այդ ինձ մոտիվացնում է, ես ինձ լավ եմ ասկում, ոնց որ ռեալիզացված եմ ասկում, երբ որ ես տեսնում ես սովորել եմ, տվել եմ, այդ տալուց հետո ինչ որ մարդ ու մոտ ինչ որ մի լավ բան փոխվել է։ Հա։ Որովհետև իմ կարծիքով ցանկացած խնդրի պատճառը հիմնականին այդ կրթությունն է, դու պրոստը չգիտես։ Հա։ Նոր մենք խոսում ենք այդ ծրագրի մասին, որ ասացիք, ես միանգամից իմ մոտ գրեցի։ Այդ ես չգիտեմ, բայց դու ինձ ասացիր, ես միանգամից ֆիքսեցի, վերջ ես դա անելու եմ արդեն։ Հա, այդ իմանալը։ Ու նաև մտածում եմ, որ շատ մարդ կանց միջավայրում չկան այնպիսի մարդիկ, ովքեր այդ թեմաներով խոսում կամ կիսվում են։ Հա։ Այդ կարա մի քանի պատճառելի, կամ իրանք չեն մտածել, կամ իրանք չեն փնտրել, կամ որ դու տալիս ես, ես վստահ եմ, որ ինչ որ թեմայով կիսվում եմ, մարդիկ Google-ում այդ նայում են, ինձ են ստուգում նախ առաջ, ճիշտ եմ արել թե չէ։ Այդ արդեն լավ, ասենք սովորում են սրճանել գոնե։ Ու երկրորդն է սովորում են այդ նույն թեմատիկայի վերաբերյալ նոր բաներ են իրանք իմանում իմ հետ կիսվում են։ Զուտ է դա։ Հա, ես ցտում եմ շատ մարդկանց մոտ ինչ որ թեմաների շուրջ ինքը կարա հետաքրքրություն առաջացնի։ Իմ մոտ էս բան եղել, օրինակ, այտենց պոպուլյարնի գրող կա, որ ինքը այտենց ավելի շատ pop culture-ը, հովա, Malcolm Gladwell-ը։ Հա, հա, հա։ Դե ինքը շատ լավ է գրում, շատ հասանելի է գրում, բայց այնտեղ չի որ անտանելի խորանում է թեմաների շուրջ, էլի շատ լավ քեզ ծանոթացնում է այդ թեմայի հետ, որ դու դրա մասին մտածես։ Օրինակ իր գրքերից մեկ է այդ outlier-ը, որ կարդում է, դրա մեջ գաղափարներ կտա, որ շատ հետաքրքիր է։ Ինքն է բան, մի source-ը տալիս է այդ ինֆորմացիան, որ դեղա վերցում։ Այդ գաղափարին հետաքրքրեց, ես սկսեցի քչփորեմ, ավելի խորը գրականություն կտա, ու այդ թեմայով խորացա։ Այսինքն ինչ որ մարդ է, քո գրառումը կարդում է, այդ իրան հետաքրքրում է, ու սկսում է այդ թեմայով խորանալ։ Այդ թեմայով նոր ընկերներից մեկի հետ էի խոսում, որ օրինակ, երբ որ մենք մեծանում ենք, մենք շատ բան չգիտենք։ Մեր շրջապատում էլ չգիտեն, օրինակ, կա ինչ որ scholarship-ներ, որոնց միջոցով մենք կարող ենք առանց փողի անվճար գնանք Harvard-ը սովորենք, Stanford-ը սովորենք, չգիտեմ, լիքը բան մենք չգիտենք, բայց չիմանալու պատճառով այդ ամեն ինչը մեր համար անհասանելի էր, բայց անհասանելի էր այն պատճառով, որովհետև չգիտենք, բայց եթե մենք դրա մասին իմանանք, դա կարող դառնալ մեր համար հասանելի։ Ստումա ինֆորմացիով կիսվելը բերեմա դրան, որ մարդիկ այն ինչ որ չգիտեն, իրենց համար կարա դա դառնա ավելի հասանելի ու անհնար չթվա, էլի, որ մենք փոքր ենք, մեզ այնպես համարսանների անուն էին տալիս, մեր համար դա այնքան անհասանելի բան էր թվում, բայց երբ որ մեծանում ես, սկսում ես սովորես այդ ամեն ինչի համար, հասկանում ես, որ դու էլ կարա իրանես, բայց չես արա, էլի, բայց օրինակ մենք այդ ինֆորմացիան կարող արդեն մեր երեխեքին փոխանցենք կամ մեր շրջապատին, որ այն ինչ որ մենք չենք արա, իրանք մեզնից լավ անեն։ Քեզով ասա, որ գնաս Ամերիկա։ Ինձ մաման էր, ոնց որ եթե չեմ սխալվում, քո Ամերիկա գնալով ես իմացել եմ, որ այդ ձևի ծրագիր կա, բայց ես արդեն մեծ էի։ Հա։ Հա, բայց ինձնից հետո ինչ որ մարդիկ մեր հայատից իմացան։ Գնացին, կամ իմացան, կամ կարողա չգնացին, բայց իրանք իմացան, ինձ չի։ Հա, մեր դպրոցից է։ Տես, իմ համար այդ ուժեղ մրցակցային առավելություն է։ Տես, նայ, եկել ենք մի հատ տարիք, 10 քանիսում էր գնացել։ 16 տարեկան էի։ Հա, 16 տարեկանից ես անցել եմ, եկել եմ 18 կամ 19, դու գնացել ես Ամերիկա։ Հա։ Դու որ Ամերիկայից հետ եկար, դու լավ network ունեիր, անգլենդ շատ ուժեղ էր, դու ուրիշ մշակույթի տիրապետում էիր, քո աշխարհայացքը փոխվել էր, լրիվ ուրիշ ձև էիր մտածում, չէ՞։ Հա, շատ։ Դու արդեն այդքան առավելությունով եկել էր, պատկերացնում ես, ինչքան շատ մարդ չի մնալու պատճառով այդ առավելությունը զրկվեց հենց հետո։ Հա, ու այդ ճիշտ բան ես ասում, այդ ինֆորմացիա, որ քիչում ես լիքը մարդկանց մոտ կարա մեծ արդյունքներ բերի տարիներ հետո, էլի։
ու քո քոինակ ինձ թվում է դրանով շատ լավ է, որ ստաբիլ, կաթիլ-կաթիլ, ոնց որ նշեցի, առաջ գնալով, այդ ստաբիլությունը պահելով, տարիներով դրանով գումար չաշխատելով, դու ինչ-որ մի կետից սկսում ես հասնես արդյունքի, էլի։ Գիտես, ոնց է, երբ որ դու քո առաջ նպատակ ես դնում գումար աշխատել, այդ գումար աշխատելը մի քիչ բարդ է։ Դու մտքով սկսում ես այդ գումարն աշխատել, բայց դու իրականում չես աշխատում։ Եթե դու մտքով աշխատում ես, մտքով էլ ծախսում ես, ու դու սկսում ես չաշխատել, ինքը քեզ դեմոտիվացնում է։ Միանշանակ։ Ինքը դու չես ուզում էլ շարունակես, բայց եթե դու չունես այդ փող աշխատելու նպատակը, դու լրիվ այլ նպատակ ունես, տես, իմ նպատակն էր, որ ես հասնեմ այդ բիզնես միջավայրին, գոնե նկատեն, որովհետև գործ չէի կարում։ Այն ժամանակ գործ կա հեշտեգ չկար, այսքան ամեն ինչ տարածված չէր, դու պետք է գներ տուկ-տուկ տայր կամ CV-ի ուղարկեր, որ ասեր, գոնե կանչեք, մի հատ խոսացեք, գոնե, էլի։ Այդ առումով իմ կարծիքով հենց ըտեից սկսվեց էլի այդ պարբերաբար փոստելու հետաքրքիր ինֆորմացիաներ, բան ու հենց բիզնեսմեն էի թիրախավորելու, մարքեթինգ բիզնես։ Ու հիմա դարձել ենք սովորություն, չեմ կարող ես այդ սովորությունից կտրվեմ, բայց լավ սովորությունը, դու էլ ես անդադար նոր բաներ սովորում։ Որը չեմ կիսվում, ուրեմն չեմ սովորում նոր բան։ Հա, հասկացա, ասինքն ամենքո նոր պոստը, դա քո համար նույնպես նորություն է։ Ահա, ես էլ եմ սովորում, ես էլ եմ նոր իմանում, ասում եմ, վաո, կիսվեմ արտիկել իմանան ու ինձ հետաքրքիր է այդ, բայց որ տեսնում եմ լրիվ շեղում են բան, աշխատում եմ այդ թեմաների մեջ, սրտիկ եմ անցնեմ։ Հա։ Որովհետև զգում ես, որ մարդիկ ինչ-որ պրովոկացիոն, չգիտեմ, քո այդ արածը ուրիշ ձև են պատկերացնում։ Կարող է լավ բան կիսվես, կիսվես, վերջում մի հատ իրան սրտով բան չլի, դրանից գտնեն թեման լրիվ տանեն ուրիշ ուղղություն։ Էդ էլ ակի դես բան ինձ թվում է թեմա, որի մեջ կարելի է խորանալ, ու դա գալիս է նրանից, որ հասարակության մեջ երևի վստահությունը շատ քիչ է, որովհետև մարդկանց մեծ ամասնությունը չի հավատում, որ դու դա անում ես անշահախրթիր կամ անում ես, որ քո գիտելիքը ավելացնես։ Մի օր պոդքասթներից մեկը Արաջ Հադաբյանը մի հատ շատ լավ բան ասեց, ասեց կենտրոնական բանկի պետերից մեկն էր, ասեց, ասում է, գիտելիքը միակ բանն է, որ կիսվելուց չի պակասում, ու մարդիկ իրոք չէ, այնքան միջավայրը կեղտոտվի, այնքան վատ բաներ կա, որ մարդը չի պատկերացնում կամ հավատում, որ դու անշահախնդիր կարաս մի բան անես, էլի։ Դե, այս ոնց է, ինքը մոնետիզացվեց գրքի տեսքով, բայց հասունացել էր այդ պահը, որ պիտի նաև գիրք կլներ։ Հա։ Հա։ Բացի գիրքը ուրիշ ոչ մի ձևով ինքը բան չի գնում, էլի։ Բայց մոնետիզացվում է, դու նոր մարդկանց հետ ես ծանոթանում, քո թիմը դու կարաս ավելի հեշտ աշխատող վերցնես, որտեղ մարդիկ քեզ ճանաչում են։ Այդ ամիջը ինձ թվում է տարբեր ձևերով արդյունքներ է տալի։ Օրինակ Rearrange-ով ես փող չեմ աշխատում, բայց ես այնքան լավ մարդկանց հետ եմ ծանոթացել, այնքան գիտելիք եմ ես ընթացքում ստացել, որ դա ավելի թանկ է, քան ես ամեն էպիզոդից $1000 փող աշխատի։ Սրտիկ։ Իրոք այդպես է, հա, ամեն ինչ, տես, շատ են էլի մարդիկ այդ ֆինանսի վրա տանում, բայց դու եթե մի կողմ ես դնում, ինքը լիքը առավելություն է տալի։ Ֆինանսը նեղացնում է, ինչ թվում է հայացքդ։ Հա։ Երբ որ դու մտածում ես մենակ փող աշխատելու մասին, այս sense նեղա։ Դու sense չես կարող ամ sense լայն նայես, որովհետև դու քեզ սահմանափակում ես մի խնդրով փող աշխատելու։ Իսկ փող աշխատելը ինքը շատ ինձ թվում է վերացական vision-ն է, լի տեսիլք, այնքան տեսիլք չի։ Հա, բայց գիտես, իշնախնդիր այդ փող աշխատելու այդ պահը շատ տաղանդավոր ուժեղ մարդկանց բան անում։ Կանգնացնում է։ Ինչ նկատի ունես։ Տես ոնց է, ինքը տաղանդավոր մարդ է, ինքը կարա լավ մասնագետ էլի, բայց այդ պահին փողի կարիք այնքան շատ է, որ ինքը գնում է աշխատում այն բան, այնց բան, որ իր մասնագետ է։ Դա լրիվ նորմալ է, ես էլ դու ինձ թվում է արել ենք։ Պահը գալի, որ քո մոտ այդ ֆինանսական խնդիրը այնքան լուրջ է դառնում, ու իմ մոտ է, քո մոտ է եղել, որ մենք արել ենք այն բաները, որ դուր չի եկել մեզ, բայց մենք դրանով չենք բավարարվել, ուտը չենք մնացել։ Մենք զուգահեռ դրան փորձել ենք, չգիտեմ, սովորենք ու լիքը տաղանդավոր լավ մարդիկ, որոնք մեզնից շատ ավելի տաղանդավոր են, շատ ավելի աշխատասեր են, պահի բերումով ինչ որ մի բան արել են, բայց չեն մոռացել իրենց հիմնական նպատակի մասին, որ ինքը այսօր է տաքսի քշում, բայց վաղը դա իր մշտականը չէ, էլ ինքը դրան զուգահեռ սովորում է ու փորձում է, որ պտում է, որովհետև օրը 7-24 ժամ է, էլ 5 ժամ քներ, լավ, 6 ժամ, 6 ժամ քնեցի, 18 ժամ կա, 8 ժամը փող աշխատի, բայց մի մնացածը, մնացած ժամանակը ինչ ասես, կարաս անես, հոբիներ կարաս ունենաս, որը կարող է մի օր մոնիտիզացվի, ընկերներիդ հետ կապ պահես, կարդաս, սովորես, ինչ որ մի բաներ փորձես,
բլոգ գրես, այնքան մարդ կա, որ ինչ-որ մի բան սովորելով բլոգ գրելով քո նման, հատկապես արտասահման միլիոնատեր են դառնում։ Հա։ Հայաստանը դաժե կարելի է շատ լավ մոնիտիզացնել։ Խնդիրն է, որ մարդիկ փորձում են մի քանի ամիս, դեռ են մենք փողն է այդ։ Հա, բայց մենակ փողը չէ, որ ախի։ Դա խնդիր է։ Պետք է կոնստանտ էտի անես, միշտ ինքը փող կդառնա։ Հենց այդ է խնդիրը, ինքը ասում անեմ փող աշխատեմ, 5-6 ամիս չի աշխատում, էլ չի անում, հենց այդ է խնդիրը։ Ինքը դրան ուրիշ ձև չի նայում, իսկ մենք սկզբից ուրիշ ձև ենք նայել։ Տես նոր մի հատ լավ բան ասացիր, ասում ես իրանք տարբեր գործեր են, չի անում։ Մի հատ հետաքրքիր բան, ես Օյամա Մասուտացուի կեսագործությունը որ կարդում էի, ինքը Կյոկուշինկայի կարատեի հիմնադիրն է։ Հա։ Ու մի հատ նենց լավ դրվակ ֆիքսեցի, այդ շատ շուտ եմ կարդացի, այդ ոնց որ իմ համար ժիզնենի կրեդոյի նման բան դարավ։ Ասում ես, ես փող չունեի, գնացել եմ մի հատ մարդու մոտ, ասում եմ ինձ գործիք ընդունես, ասում եմ չասում եմ, ինչ գործ կտաս կանեմ, ասում հա։ Ասել եմ, հա ինչ գործ կտաս կանեմ, ասել գնա գարշոկները մաքրի։ Ահա։ Ասում այդ գարշոկները, որ հերվից նայեմ, ես իրտես խառնում եմ, որ պետք է ասիք մաքրեմ, էլի։ Ասում եմ, բայց մտածեցի ասի, եթե ես չմաքրեմ, այս մարդը ինձ գործը չի ընդունի։ Բայց եթե ես լավ մաքրեմ, կարող է ինձ ուրիշ գործ տա։ Հա։ Զգացի՞ր տարբերությունը։ Հա, դա փլես օպերացիոնը։ Ասում եմ, ես մտածեցի ո՞նց անեմ, որ ինքը փայլի։ Ես էլ որ գնում եմ ինչ-որ միտեղ գործի, ասում եմ ո՞նց անեմ, որ այս գործի մեջ փայլեմ։ Ինձ ասում են օրինակ аэроպորտը վերցնենք, հա պիտի չեկին արվի։ Ես ասում եմ, չէ, մենակ չեկին արվելը սուտ է։ Ինչ անեմ, որ այս մարդիկ իմ հետ քերը, այդ ո՞նց է հայերեն։ Զաբոտա։ Հա։ Ստրոֆոշը, մեդեդ բարը, հա, զգան։ Ու որ իրանք զգում էին, վերջում ինձ նվեր էին տալիս։ Ահա։ Այնքան ա եղել, մի հատ քին կար իշխում, որ ասես տղա ջան, մի հատ քեզ պատճեմ գնամ էլի։ Հասկանում ես, որ դու տեսնում ես, որ քո ղեկավարությունը ինքը կարա չտեսնի, հա, չկար չէ։ Ինքը կարա չտեսնի, բայց դու այդ քորած աշխատանքը գնահատվեց։ Ինքներն ունեմ, ասում են, չեն գնահատում, բայց ասում դու արել ես։ Ասում հա, ասում քանի անգամ, ասում մի անգամ, ասում մի անգամով չի։ Հա։ Այդ փայլելու պահը միշտ իմոտ ֆիքսվել է, այլ ու այդ Օյամա դրանից հետո ինքը իրոք ուրիշ պաշտոն է ստանում, այդ ուրիշ հետո այդ խանութն առ ռեկավարման ուզեմ ասեմ, այդ գաղափարը ինչ էլ անես, դու պիտի լավ անես։ Առաջինը ոչ թե նրա համար, որ քեզ այդ գործը քո համար, որ դու հաճույք ստանաս, հա, այդ անելուց հետ։ Դու որ հաճույք ես ստանում այդ անելուց հետ, սկսում ես ինչ-որ մաս սիրելով, հավեսով, նոր բան սովորելով անես, դրա համար ասում ես, որ տաքսի քշեմ, ես այդ տաքսու վրա կգրեմ այնու ինգլիշ։ Կամ որ քշելուց մարդիկ կտեսնեն։ Ֆրանսերեն է գիտես։ Հա, հա, ոսկի, հա, ֆրանսերեն կգրեմ, կամ ասեն կգրեմ, որ մեջը կոնդիցիոներ կա։ Հա։ Այդ ինչ որ մի հատ X չափով բան է, ուշադրություն է գրավում, որ մարդիկ տեսնեն, որ իրենց մասին մտածող կա, կարամ նստեն ու խնդիրներս լուծի։ Հա։ Հա։ Ես մի հատ հարցի ուզում քեզ տամ, այդ ընթացքում ֆիքսել է, էլի հետաքրքիր է, ո՞նց ես ընտրում գրքեր կարդալը։ Քի հենց այդ գիրքը։ Նայ, օրինակ, առաջի գրքերը, որ սկսեցի կարդալ, ուրիշների խորհրդերով էր։ Այն մարդիկ կան, որ իմ մոտ ավտարից է դնել, որ ես իրանց հարգում, սիրում եմ ու իրանցից լիքը բան եմ սորը, հարցում է, ինչ խորհրդ կտա կարդալ, տենց իրանք խորհուրդներ տվեցին, սկսեցի կարդալ, հետո այդ գրքերը կարդալուց, այդ գրքերի մեջ ուրիշ գրքերի մասին սկսեցի գտնեմ։ Հետո սկսեցի բանը, այդ գրողներին research անեմ, տեսնամ իրանք ինչ background ունեն, որտեղից են գալու ու տենց մի հատ ցանց ստացավ, որ սա իրար հետ փող կապակցված տարբեր թեմաներ ու այնքան արդեն reading list-ս ավելացավ, որ շատ հազվադեպ է հիմա, որ տարին մի քանի անգամ է որ research եմ անում, որ նոր բան գտնեմ, որովհետև արդեն ոնց որ սենց ցանցը կազմել եմ գրքերի, framework ունեմ էլ կարելի ասել, ու ընտրում եմ այդտեղից այդ պահեդրությամբ, որն այն ամենահետաքրքիր օգտակարը, ու սկսում եմ կարդալ։ Կամ նոմա որ Facebook-ում կամ podcast լսելուց մարդիկ ինչ-որ մի գրքի մասին են խոսում, որ թեման հետաքրքրում է, այդ գրքը սկսում եմ կարդալ։ Օրինակ Malcolm Gladwell-ը, ասեմ, որ իրան այդ օրինակը վերեցի, բայց բացի դրանից ինքը podcast ունի, կոչվում է Revisionist History, որը շատ լավն է, բոլորին խորհուրդ կտամ, link-ը ներքև կդնեմ, որ նայեք։ Լավն է։ Ահա, այս էլ շատ լավ podcast-ը։ Այդ podcast-ից օրինակ իմացա Michael Lewis-ի մասին։ Michael Lewis-ը, պարզվեց, ես իր ֆիլմերը նայել եմ, այն Big Short-ն է, Blind Side-ը,
այդ Moneyball են, Brad Pitt-ը որ խաղում, որ բեյսբոլը լրիվ փոխում է։ Այդ գրողից սկսեցի տարբեր հետաքրքիր գրքեր կարդալ։ Հետո բանը կարդաց իր Michael Lewis-ի Undoing Project-ը, որը Kahneman-ի մեկ է Tversky-ի մասին է, որը behavioral economics-ը պահելաձևային էկոնոմիկան կարելի ասել ոտն ու գլուխով փոխել են Նոբելյան մրցանակակարտան։ Իրանց կյանքի պատմությունը որ կարդացի, ասես գժեր ովքեր ասում։ Սկսեցի իրանց գրքերը, Kahneman-ի գրքերը ուսումնասիրեմ, Tversky-ն ափսոս մինչև Նոբելյան մրցանակը մահացավ, հա։ Իրանց թեմաները ու տենց շառնակվում է, գնում է խորանում է թեմաները, այդ թեման, որ հասկանում եմ, որ արդեն ահագին գիտելիք ունեմ, փորձում եմ անցնեմ ուրիշ բանին, որովհետև ես իմ տեսակով սյոտակի ջեներալիստ եմ, փորձում եմ ավելի լայն ռենջ վերցնել, որովհետև իմ աշխատանքը կրեատիվ աշխատանք է, կրեատիվ աշխատանքի մեջ դու չես կարա գիպեր սպեցիալիստ դառնաս, դու պետք է կարողանաս տարբեր ոլորտներից ինչ-որ գիտելիքներ ունենաս, որ երբ որ քեզ պետք է, այդ գիտելիքները կարողանաս կպցնես իրար, ինչ-որ հետաքրքիր լուծումներ ստանաս ու դու կարողանաս այդ գիտելիքը մոնիտիզացնես, էլի, կամ կիսվես։ Հա, նույնն էլ իմ մոտ է, այդ ասում եմ դարձա մարքեթինգի մասնակետ, նեղ խորացա մարքեթինգի մեջ, հետո։ Հա, հետո։ Հետո, ասենք, լիքը մարտահրավերներ ալելու, որ կարող ես պատրաստ չլեմ, ճկուն չլեմ, էլի։ Դրա համար ոնց որ մարքեթինգից որոշեցի դուրս գամ, հիմա ինձ ավելի շատ այդ մենեջմենտ ղեկավարում, ես հասկանում, ցանկացած խնդրի թիվ 1 պատճառ դա ղեկավարումն է։ Հա։ Երբ որ դու տեսնում ես խնդիր, դու մտածել ես այդ ղեկավարումի մեջ ի՞նչ բան կա։ Ես մի հատ հետաքրքիր բան կար, մեր գործի մեջ ինչ որ մի հատ պրոբլեմ էր ունում, ես միշտ ասում եմ, դու սենց դունես, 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 բան, բայց չի լուծվում այդ պրոբլեմը։ Հետո ասցի, կարող է էլի այնտեղ ինչ որ միտեղ գրքերից մեկում վերնագիրը մեն բան էր, սվերչերս էի կարդացել, մի քանի ամիս առաջ, ասի կարող ես ուտքի մեջ այդ խնդիրը։ Խնդիրը։ Հա։ Որպես ղեկավար ես նայեցի, որ դա ինձ մեջ էր։ Մի անգամ ասել էի, բայց երկրորդ անգամ չի ասել։ Հա։ Բան չէ իրար։ Հա, չի ասել, հասկացար, հա, հասկացար, կամ իմացար, դրա համար հիմա ոչ որ մի հատ պրոբլեմ ալում, նայում եմ ասում, տեսնես ես ինչ որ որտեմ թերացել, եթե ես տեսնում եմ, որ չեմ թերացել, բայց տենց չի լինում, ես եմ խնդիրները։ Դա ինձ միանգամից տրանսֆորմացրեց, փոխվեցի։ Ու այդ ին վրա շատ մեծ ազդեցություն է թողել։ Դրա համար հիմա ինձ մի հատ պրոբլեմ ալում, ես առաջինի մեջ գտնում եմ լուծումը, գնում առաջ։ Այդ գրքերից է, հա։ Ես դա չի հասկացել։ Հա։ Իրականում դա դա բան ունի, տերմինի անուն է ունի, կոչվում է բան knowledge curse, գիտելիքի curse-ը ոնց էր։ Անեց, գիտելիքի անեց, կարելի է տենց ասել, հիշեցի այդ բառը, որ ինչքան դու գիտելիքդ քո ավելանում ա, այնքան դու ավելի վատ ես սկսում բան անես, բացատրես, օրինակ այն դասախոսները, որ ամենաշատ գիտելիք ունեն, ոչ բոլորը, էլի իրանք ուսանողներին ավելի բարդ են բացատրում, որովհետև դու քանի որ A-ից հասել ես արդեն, չգիտեմ, Z կետին, այն ան քո համար թվում է, որ անտանելի պրիմիտիվ է, հա։ Ոնց կարողա իրանք A-ի մասին չիմանան, էլի դու չես պատկերացնում, որ այդ մարդը կարողա դրա մասին չիմանա, որովհետև դու դա սովորել ես 30 տարի առաջ։ Քո հետ եղել ան մախ։ Հա, եղել ան, չէ, գիտես ինչքան են տենց ֆակապարը, որ մարդուն ասել եմ SSSS սենց աշկերով նայելա վրես, որ հասկանում է, բայց հետո հասկացնում է, որ ես այդ մարդուն սխալ եմ բացատրել։ Ինքը չէր կարա դա հասկանալ, որովհետև այն բեքգրաունդը, այն ամեն ինչը, որ դու սովորել ես, որ այդ ինֆորմացիան իրան պատանես, ինքը դրա մասին չգիտի, բայց կարող է ինչ-որ մի ուրիշ բան ինքը քեզանից լավ գիտի։ Ու երբ որ դու փորձում ես խորանաս, ավելի լավ է, չգիտեմ, ինքը ասի, ես դա գիտեմ, քան ինչ-որ մի բան ասես, ինքը լավ չնկալի, հետո դրա խաթեր աշխատանքը դուժի, էլի։ Մի հատ բան ունենք։ Հա, մի հատ էլ պատմեմ, բան ես վերջերս քիչ էի կարծում, բան է, կներես ընդհատեսի։ Կոչվում էր billion dollar coach, coach, միլիարդ դոլարանոց։ Պրոստը եթերը ինչ է թեման։ Առաջի բանը բարբերության մեջ ի՞նչ կար, հիշում ես։ Հա, ֆուտբոլային կոմանդա։ Հա։ Շատ լավնա։ Դա բաննա, Էրիկ Շմիցնա, գրե Google-ի տեր բան տնօրենը։ Այդտեղ այդ գրքի մեջ մի հատ հետաքրքիր պատմություն կա, որ Google-ի հիմնադիրները Սերգեյ Բինը, մեկը, մեն մեկի անունը ինչ է, Լարի Փեյջը, Լարի Փեյջը որոշում են, որ իրենց վրա աշխատում են աշխարհի լավագույն ինժեներները, իրենց մենեջմենթ պետք չի։
ու կոնկրետ աշխատանքի հերանիցում, հա, կես տարի հետ, մի քանի ամիս հետո արդեն թիվը լավ չեմ հիշում, հենց այդ աշխարհի լավագույն տաղանդը, որ մենեջերները գալիս են Google-ի տնօրինության մոտ, ասում են ժողովուրդ, մեզ մենեջերներ բերեք, որտեղ գործը առաջ չի գնում, այդ որասիր մենեջմենթի հետ կապված հիշեցի։ Նայ մի հատ այդ գիտելիքի անեցք, որ ասում ես, ես դրա մեջ ընկա 2016 թվականին, գիրքը գրելուց հետո։ Հա։ Սենց էլ ասում եմ, գիրքը գրել եմ, այդքան բան գիտեմ, սյո, էլ նոր բան չկա, հա, գնամ պարկեմ, գնամ պարկեմ, ու հետաքրքիր ժամանակաշրջան էր, որ ես զարմացա, որ ես առաջ անգամ ռելաքս եղա, հա, ես էլ տեմպի մեջ չնգա, տեմպից դուրս եկա, որովհետև ժամանակի չուտ ասի, սյո, ես ամեն ինչ գիտեմ, բայց եկավ մի պահ, որ մեր գործերը այդքան էլ լավ չէին, ես լուծում չունեի։ Ոչ մի ձևով ես այդ իրավիճակին չէի կարողանում լուծում տամ, ու ես հասկացա, որ իմ ուղեղը ապդեյթ չի եղել։ Հա։ Տես, միջավայրը ես ամբողջ աշխարհը պատկերացնում այդ Android-ը, iOS, հա։ Ես էլ ոնց որ այդ իկոնկաներից մեկն եմ։ Եթե ես այդ iOS-ին, Android-ին համապատասխան ապդեյթ չեմ ելնում, ես հնանում եմ, ինձի ջնջում են։ Հա։ Հնացել էի։ Սկսեցի լի մտնել իմ տեմպի մեջ։ Հասկացա, որ իմ այդ ուղեղի այդ նոր իդեաների ճապկությունը հայտնվեց։ Հետաքրքիրը, որ ես մինչև այդ անեցքի մասին, այդ թակարդը ես ասում, այդ գիտելիքի չէ ինքը։ Դա գիտելիքի թակարդ, թակարդ ավելի լավ բառ է, հա։ Չէ ինքը այդ թակարդի մեջ, չէի պատկերացնում, որ դա կարա տենց լի, բայց էլի սկսեցի թարմանալ ու էլի մոտ նորից սկսվեց նույն նախքին տեմպը, ես էլի անթատ իդեաներ ունեի, անթատ աշխատում էի, անթատ ստացվում էր։ Հա։ Իսկ եթե դու այդ ապդեյթը չես անում կամ դու դրան դեռ պատրաստ չես, հա, չպետք է համաձայնեմ, չպետք է երբեք թողես այդ հպարտությունը գլուխ բարձրացնի։ Հա, բարձրացրել էր, ու հիմա եմ հասկանում։ Հենց այդ հպարտությունը, հա։ Հենց այդ հպարտությունը գլուխ ավարտացնում, իսկ դու կորած մարդ ես։ Ահա, ու տա օրինակ էր, որ իմ մոտ եղավ, ես չի ուզում ինձ խոստովանեմ այդ։ Հա։ Հենց հետաքրքիր է, որ դու քո այդ անկեղծը չես ելնում, արդյունք չես ունենում։ Այն որ ես իմ հետ անկեղծ ասում եմ, Վահակ, ես քո մոտ պրոբլեմա։ Գակի ամի։ Հա, մի հանի ամը, հա, ու ես էլ քրուս մյուս հավորտմանը գրել, բայց դին բարերը օգտագործում։ Բայց հենց այդ դու որ քո այդ անկեղծ ես ելում, բավական արդյունավետ է հետագայում քայլեր հետ էլի ոնց ճիշտ կողնորոշվես անես։ Բայց որ դու քեզ խափում ես, ասում ես, չես ինչ, չես ինչ, չես ինչ, չի։ Փոսի մեջ անդադ խորանում ընկնում ես մեջը։ Հա, այդ ես ծմաս ավես մոտը լնում եմ, երբ որ սկսում ենք ինքնախապեյությամբ զբաղվենք։ Հա, հա, այդ բնույթն էլի չեմ ման, չգիտեմ։ Հա, բան ինձ ծմա ուղեղ ինքը թամբալ է։ Հա, ու ամեն ինչ անում է, որ դու քիչ էներգիա ծախսես, որ ինքը հանգիստ լնի, էլի։ Նեղություն տալ չի սիրում, էլի, հա։ Հա, հա, չէ, ուղեղը չի սիրում իրան նեղություն տալ, որտեվ էվալյուացիայով դա գալի, հետաքրքիր է նա, որ ուղեղը իրական մարմինի այն մասն է, ես ցույց եմ դրա մասին դես, որը ամենաշատ էներգիան է օգտագործում։ Ինքը մասայով փոքր է, բայց օրգանիզմի միջև 30% էներգիան ուղեղն է օգտագործում։ Ու քանի որ առաջ միջև այս նոր ժամանակները ուտելիքը ամեն ինչը շատ ավելի դժվար էր հայթայթել, քան հիմա, ուղեղը նենց հատ ձևավորվել, որ ինքը ժամանակ առ ժամանակ քեզ դանդաղացնի, ինքը շատ ռեսուրս չծախսի, որ դու քո ստացած էներգիան կարողանաս օգտագործես, չգիտեմ, որս անելու կամ մի քիչ կարող ասխալ բացատրեցի, բայց էվալյուացիայի արդյունքում է դա եղել, որ տենց է էներգիա խնայես։ Բացի դա, նայ, հիմա ասենք, մեր մոտ ինչ որ մեկը որ տարբերվում է հասարակությունից, ոնց որ դուրս անեն, չէ՞, էդ էլ այլ է նույն էվալյուացիայի արդյունքում։ Հա։ Այն ժամանակ մարդիկ խմբերով են, չէ՞, ապրը։ Ահա։ Որ մեկը խմբից դուրս է եկի, ինչ որ մի ձևով ասելա, չգիտեմ, ես ուզում եմ որսը սենց խփեմ, ոչ թե սենց խփեմ, ասենք, իրան հանել են։ Հա։ Հիմա էլ այդ ձև, չէ՞, ինչ որ մեկը մի հատ նենց բան ասեն, որ այդ ընդհանուր այդ հանրությանը լրիվ կոնսենսուսը հա, իրանց բանից է, всё, դու ես իմ ինչ բանման ու ունենք են ինչ ունենք։ Հա, հա, ու բանը հետաքրքիրն է, որ ռասիզմի պատճառներից մեկն էլ է դրանից գալիս, որ առաջ դու քո փոքր խմբերով ապրում ես ու մնացած ազգերի հետ շփում չկար, որ դրսից ինչ-որ մեկը գալիս էր, դա կարար վտանգ նշանակեր, դու կարար իր հետ նոր վիրուսներ բերեր, ինչ-որ ուրիշ հիվանդություններ բերեր, որը քեզ քո ցեղատեսակը կարար ոչնչացներ։
ժամանակից աշխարհում էլ է այդպես բան եղել, երբ որ գնացել են ինչ-որ Amazon-ի գյուղ, նկարահանում անելու սորական գրիպից գյուղի մեծամասնությունը վերը մահացել է, կամ երբ որ իսպանացիները գնացին բան Ամերիկա, այդ բնակչության 90% գնահատում են, որ մահացել են ոչ թե իսպանացիների ձեռքով, այլ իսպանացիներից բերած վիրուսների պատճառով, հա, ու մարդիկ դրսից մարդկանց ներս չէին թողում, որովհետև դա վտանգ էր, ու դրա համար ռասիզմը ինքը շատ խորը նստած ամեր ուղերի մեջ, էլի։ Հա, ես ընդունում եմ, բայց տես, իմ կարծիքով զարգացման մեջ այդ նորին ընդունելը ինչ որ մի X չափով պետք է։ Հա։ Արի մեր երկիրը նայենք, չէ՞, մենք բոլորը հիմնականում մոնոտոն, հա։ 99%-ն է, այդ 58 տենց չգիտեմ։ Հա, 96% հայա մնացածը եզդի ասերի, թե ասերիները չկան ոնց որ։ Դե պատկերացրու, օրինակ, մի քիչ հույն կա ռուս, ուկրաինացի։ Հա, տենց քիչ տոկոսն իրանք ասում, չէ, բայց ասենք դու ի՞նչ հանում, օրինակ մենք որ գնում ենք արդ երկիր, ես օրինակ որ գնում եմ դուրս, ես նայում եմ ի՞նչ լավ բան կա վերցնեմ ինձ։ Ահա։ Պատկերացրու, լիքը մարդ այդ հնարավորությունը չունի գնալու, բայց ինքս դե տեսնում է։ Հա։ Այսնես լավ թեմա էս բաց։ Հա, լավ թեմա եղա։ Պտտվեցինք եկանք մի հատ լավ թեմա, երբ որ տես, դու ես այդ սովորել եմ ֆրանսիական համալսարանում սովորելուց, երբ որ ես ֆրանսիացիները գալիս էին, դասերի մեթոդաբանությունը, շփումը, իրանց ամեն ինչը լրիվ տարբեր էր։ Ես լրիվ ուրիշ ձև էի սկսում մտածել, բան անել, էդի գալիս էր նրանց շփումից, հա, իրանց այդ թողած ինչ-որ X շափով մշակույթից, հա, այսպես ասեմ։ Դա նրանից ան էլ ես շատ կուզենայի, որ մեր բնակչությունը այդ ինչ որ դրսի մարդկանց հետ թե շփում ունենա, լավը վերցնելու առումով։ Դե հիմա ժամանակը փոխվել է, հա։ Ամենջով վատն են նայում, հա։ Չեմ հասկանում ինչով այդ պայմանավորված։ Թանկություն բացատրես, հա։ Հեշտ է, չէ՞, վատը գտնել, ասես։ Հա, վատը գտնել, համեմատել, ասես, դե սա ինձնից վատ ապրում, այնա լավ այն գործերը էլի։ Բայց դա գիտես ինչ թույն բան ես ասում, այն օր այդ թեմայի շուրջ եմ։ Լեսա ասեմ այդ իդեան, որ դեից հարկեք, ասես, այստեղ են գիժը։ Ռուսական ռեպերը լսում, սկրիպտոնիտ։ Հա, չեմ լսում, չէ։ Ինքը հիմա Ռուսաստանի ամենահայտնի ռեպերներից մեկն է, ու ինքը Ղազախստանի ինչ-որ գյուղից է։ Ու սկսեցի դրա մասին մտածել, որ Ռուսաստանի օրինակ շուկայում, օրինակ ստենդափ կլինի, կոմեդի կլինի, ռեփ կլինի, շատ-շատ մարդիկ դրսից են։ Հա։ Հետո նայում եմ Ամերիկա, Ամերիկան է իմիգրանտները անտանելի մեծ ազդեցություն են ունեցել։ Մեծ արդյունք են ունենում իրանք։ Նայում ես Իսրայելը։ Իսրայելն է այնքան մարդադրսից եկել, որ անընդհատ նորը գալիս է։ Սինգապուրն է նույն բանը արել։ Սինգապուրը դրսից չէր կարող մարդ բերել, բայց իր բնակչությանը ուղարկեց դուրս, որ դրսից բերեն։ Ու ես մտածում եմ, որ մեր երկրի առաջնային խնդիրներից մեկը լինելու կարող լինի այն, որ մենք Սփյուռքից կարողանանք հայեր բան անենք մենեջերներ, այն մարդիկ, որ կարան գիտելիք փոխեն, օրինակ սիրահայերը եկան, չէ, ինչքան բան փոխվեց, օրինակ ուտելիքի սպասարկման ոլորտում լրիվ ուրիշ կուլտուրա եկա ու այդ լավացրեց մեր մոտ, այսինքն պատկերացրեն դրսի հայերը, որոնք ինչ որ նորարարությունների կուլտուրայի կրող են, որը կարա մեզ օգնի, գան այստեղ ու այդ կուլտուրան ներդնեն, կամ մենք գնանք դրսից ինչ որ բաներ սովորենք, անպայման չի բանը, մոդելը դու վերցնես, լրիվ նույնությամբ կոպիան ես, դա չի աշխատում, բայց դու կարաս հասկանաս այդ կուլտուրան, այդ ամեն ինչը, ոնց կարաս ես այս ամեն ինչի մեջ օգտագործես, որ ընդհանուր հասարակությունը դրանից օգտվի, ու տենց նայելով Ամերիկայի, Ռուսաստանի, Իսրայելի, Սինգապուրի օրինակները, սաղ տեղերը այդ նույն ճանապարհը կրկնվում է, դրսից գիտելիքի ներմուծում։ Մեր ու ձեր տունը, գիտես ովքեր են սարքել։ Գերմանացի, գերմանացիներ, չէ՞։ Մեր Վանաձորի միֆ կար, որ ասում են գերմանացիների սարկաստորեն պինդա, երկրաշարժին դիմանալու է։ Ես միշտ հարց եի տալիս, մի ինչի հայի սարկածը չպիտի ավելի պինդլի։ Հա։ Ինչի՞ չես սովորել, ինչի՞ չեն քամել, իմացել, տեսնել ոնց է։ Օրինակ, ասիական մոդելը ոնց է։ Ճապոնիան, հետո Կորեան, հետո Չինաստանը, չէ՞, իրանք վերցրեցին, քանդեցին, հասկացան ինչը ոնց են անում, սկսեցին իրանք անել։ Հայաստանը, որ մի հատ ամերիկյան իդեայի գրում ասենք, բան ասում են, Հայաստանը կոփի արեցին։ Ասում ժո, կոփին դա նորմալ է, եթե ինչ-որ մեկը ռեստորան է բացում, դա չի նշանակում, որ դու չպետք է ռեստորան բացես։ Բայց դու կարաս քոնը ավելացնես դրա վրա, ոնց արեցին ճապոնացիները, հետո կորեացիները, հիմա չինացիները, չէ՞։ Ու այդ դրսի հետ շփումը, մեր մտածելակերպը, այդ փակ մտածելակերպը շատ արագ կբացի։
Ես ըտեմ լուծում, լուծումներից մեկը նաև ըտեմ տեսնում, երբ որ դու շփվում ես օ տարիքրացիների հետ, դու սկսում ես իրան ուսումնասիրել, վերլուծել, իրանից լավը, վատը, բան չէ, դու նաև ասում ես։ Եթե դու կենտրոնանում ես լավի վրա, ինչի՞ իրանց լավ է չվերցնել, չսովորել, չկիրառել։ Հա, որտեղ իրականում մենք էլ մեր լավն էլ տվել ենք դրսին։ Տվել ենք ու տալիս ենք, ու մի չէինք տալիս, հա, ու տալիս ենք։ Այսինքն այդ հայերի հետ, որ արդյունքի են հասնում ինչ որ միտեղ, ասում ենք զարգացած էս ինչ երկիր, ինչ երկիր, որտեղ մեր լավ տվել ենք։ Հա, մենք մեր լավը տվել ենք, բայց պետք է կարողանանք հասկանանք, որ դրսից է մենք կարանք լավը բերենք։ Հա, այսինքն չպետք է այդ հպարտությունը մեզ չթողի առաջ գնանք, էլի պետք է, այսինքն գիտել, միշտ էլ ասում եմ, գիտելիք ստանալու առաջի քայլը ո՞րն է, ընդունել, որ դու ինչ-որ մի բան չգիտես։ Երբ որ դու ընդունում ես, որ դու ինչ-որ մի բան չգիտես, դա քեզ ստիպում է դա սովորես։ Բայց դա դպրոցից ցանանեք։ Նա ի՞նչն է խնդիրը։ Այդ ընդունել, որ մի բան չգիտենալը, մեր ժամանակ համարում էր ամոթ։ Հա, տես, հարց չենք տալի, ամաչում ենք։ Հարց չենք տալի, հենց, արի, բանը, հետ գանք, էլի, ինչի ա տենց։ Ես որ մի հատ խնդիր ալում, միշտ ուզում եմ հետ գնամ, պատճառը, գնում, հասնում եմ հենց դպրոցին։ Մեր դասան, որ հարց էր տալի, սկսում են ձեռ առնել։ Ասում են, չհասկացար, չգիտես, թող էսա դասամիջոցային, որ մանավանդ դասամիջոցի մասներ էլ, նում ուզում էին մարդիկ գնային դուրս, դու հարց էր տալիս, ընգնում էիր կրակը, հիմնական հարցերը վերջում էինք, չէ տալիս։ Հա, որ խիտ մեր դասամիջոցը մի րոպե պակասես, հա, սաղիս հետ էր։ Դու սկսում էիր քո մեջ մերցնել այդ հետաքրքրությունը, հա, հետո ասում ես, ես գիտեմ, բարկա curiosity շատ եմ սիրում, հա, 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 լավն էր, հետաքրքրություն, չէ, ու ասենք դու էլ այդ հարցը չէիր տալիս, դու ասում էիր գիտեմ։ Ու այդ քո մեջ մտնում այդ հարց չտալը։ Ես համոզվել եմ, որ հարց չտալը դա շատ մեծ սխալ է։ Հարց տալը, ճիշտ հարց տալը, տես, որ մենք նոր սկսեցինք, ես քեզ ասի քո ֆիշկեքից մեկը, հենց ճիշտ լավ հարցեր տալն է, բացելը։ Եթե մենք կարողանում ենք լավ հարցեր տալ, հա, մենք ստանում ենք լիքը պատասխաններ։ Ճիշտ հարց տալը հարցի կեսն է, բանը, պատասխանի կեսն է, չէ՞։ Հա։ Հենց դա էի ցանկալի։ Դու քո մեջ մերցնում ես այդ, չիմանալ, որ չգիտեմ։ Հա, պետք է ահագին այդ ցանկությունը մեջդ այնքան մեծ լինի, որ այդ համակարգը չտա սպանի, էլի։ Իսկ համակարգը սպանում է։ Դա մենք դա մեզ չի գալ, ինձ էլ է սպանել, կարող է քեզ էլ է սպանել, դա դպրոցումն է ձեր։ Այո, ես ահագին ուշ տարիքը սովորեցի հանգիստ առանց ամաչելու հարց տալը։ Ես մինչև 3-րդ կուրս ամաչել եմ։ Հա։ Ու դա այդ հին արմատներն ես իբբշե ավելի տան 3-րդում ենք սովորել, էլի։ Հա, դες դաժ դեպք եմ հիշում, բանը։ Մեր դասանի Սվետլանան, Սվետլանա ջան, պրիվետ։ Ինքը միշտ հարց էր տալի։ Ու հիմա ինչի է հասել ինքը։ Սվետլանան, գիտես ինչքան լուրջ բաներ է հասել ինքը։ Մի հատ ընտիր մասնագետ է դառել։ Օրինաչափ այդ։ Իր հարց տալը, այսինքն ինչքան է բոլորը ասում են, հա, դե ես այդքան հարց տալի բանման, այդ իր չկարեց, չսպանեց ինքը դա իր մեջ, այդ համակարգ ու ինքը շատ մեծ հաջողությունների հասավ։ Ու շառնակումը առաջ գնալ ու այդ մենակ հիացման արժանի է, էլի։ Մեր կուրսը։ Որտե՞ղ մարդ չի համաչում հարցը։ Հա, ես համաչում եմ, կարող դու ես համաչել չի։ Համաչել եմ ու իրոք համաչել եմ։ Ես որ մի հետ եմ նայում, համաչել եմ հարցը ու ահագին երկար տևած, որ ես սովորեմ նորից հարց տալը, որտեղ երբ որ մտածում ես, որ շատ լավ բան ես ասում, մտածում ես, որ հարց ես տալի, ուրեմն դու չգիտես, ուրեմն դու հիմար ես։ Շրջապատում տենց են մտածում, բայց շրջապատը նաֆիգ, հա, դու կարևոր ու դու քո այդ բացը հետաքրքրություն լրացնես, դու աճես։ Տես, մեր կուրսում էլ այդպես, ովքեր հարց են տվել, հիմա իրանք հասել են հաջողության։ Ես ասում եմ, այս ինչա, ինչ հարց բանման, չէ, բայց հետագայում ես եկա այդ եզակացության, որ սխալվել եմ, բայց ես այդտեղ իմ մեղավորությունը չեմ տեսնում, գիտես ինչի, որովհետև մեր միջավայրում գրքով դասի գնալը համարվում էր վատ բան։ Հա, պետք է տետերը բանանենք, շավարի տակ դնենք, դա նորմալ է։ Այդ նորմալ է, հա, տես, ես որ սպայուսակով դասի եկա նոր, իմ ընկերները ծաղրում են։ Նարեկը խնդրում է ինքը տետրով գնացողներից ավել։ Դես ծաղրում են իհարկե։ Նոր, գիտես, ծաղրելը չմտածես էլի ինչ որ վատ ձևով, ալավ է։ Հա, չէ, ընկերական էլի, հա։ Հա, բայց ասենք այդ տես ուրդե եկանք, բայց այդ մի հատ կետը ինչ արմատապես փոխում է ազդումակո վրա այս դերերում։ Բայց ո՞նց ես մտածում այդ ամեն ինչը, ո՞նց կարելի է հանել համակարգից, հաստարակությունից, որ ծնողներին կրթելով։
Ախր, բայց ծնողները քիչ է։ Ծնողը մենք չունենք, նարեկ։ Տես, ես ծնող եմ դարձել։ Հա։ Լիքը բան ես չգիտեմ, մոլորվում եմ մանտրաժ, երեխու հետ ինչ որ մի հատ խնդիր կա։ Ո՞նց անեմ։ YouTube։ Հա, ապրես։ Ապրես, ապրես YouTube-ա, չէ, ես YouTube-ով եմ անում կամ գիրք եմ կարդում, որ սովորեմ ո՞նց անեմ այդ։ Որովհետև այն ինչ կարող եմ ծնողների իմ հետ արել են, այդ ժամանակաշրջանի համար է։ Հա։ Ճիշտ։ Հիմա այս ժամանակաշրջանում դու այդ հին մեթոդներով չես կարա քո երեխուն, ասենք, մեծացնես։ Հիմա լրիվ ուրիշ ձև է։ Հիմա տես, հա, բաներ կա աշխատում, հա, բաներ կա փոխվելը։ Հա, նայ մի հատ հետաքրքիր նյուանս ասեմ, էլի, օրինակ ես երեխուն գովում էի, նոր կինս ասած, վա կարդացել եմ, որ երեխուն մի գովա։ Հա։ Գովա երեխու արածը։ Այ, այ, ապրես, մի շաբաթ հատարած ես ու կինոս լրիվ նույն բանն ենք խոսում, ասում եմ, դու երեխուն գովում ես նրա համար, որը իրան տրված է։ Ապրես, բայց դա իրան տրված է, ինքը այդ իր զասլուգան, չէ՞լի ռուսերեն ասած։ Բայց ինքը հիմա պիտի անի, որ գովաս, ինքը սովորելու այդ գովեստին, հետո կյանքում իրան չգովան, իր մեջ մտնի, ներքաշվի, ասես, որ ես վատն եմ, լավը չեմ, դեպրեսիա, չգիտեմ, ինչ ինչ որ տարիքակալ է, որ ստրեսը։ Հա, բայց մենք սխալ ենք, էլի, ուրեմն մեծացնում երեխային, մեր թակավոր երեխան ամենը լավ։ Հա, հա, ես ասում եմ, դու իմ թակավորն ես, ասում եմ, վա, ի՞նչ ես ասում։ Ինչ ասում ասենք, էլի կամ մի հատ հետո քիչ դրվագ եղավ մեր կյանքում։ Ուլիկը մարդ մտածելու այս տղան ճիշտ էր ասում, կնիկը փոխել ասա։ Չէ, ասենք, հա, ես մի հատ լավ, հա, մի հատ լավ հատկա, օքեյ։ Մի հատ լավ հատկություն եմ, էդի իմ մեջ դաստիարակել եմ, երբ որ ինձ խորհուրդ են տալի կամ նկատողություն են անում, մտնել դրա մեջ, մի հատ տեսնել դա արդյոք ճիշտ է, թե չէ, եթե ճիշտ ընդունեմ, եթե սխալ է, նոր նեղանամ, հա, այսպես ասեմ։ Մի հատ հետո քիչ բան եղավ, երեխին լացեց իմ հետևից, գործի է գնում, ասես, ամի 5 րոպեց գալիս եմ տղա ջան, ու գնացի։ Խափեցիր։ Խափեցի։ Որ հետ եկա, դե իմ համար այդ նորմալ է եղել, տեսել եմ, հա, այսպես ասեմ, հիմնալիք ընտանիքներում այդպես է։ Որ եկա, գիտես ասես, վա, ի՞նչ արեցիր, երեխին 5 րոպե սպասում էր, պապան չի եկի, պապան չի եկի, ասում ա, դու տենց, քո խոսքը ջարդում ես իր մոտ, ինքը էլ քեզ չի վստահելու, հիմա որ պապան մի բան ասեց, իր համար այդ պապայ ասած խոսքը խոսք չի լնելու։ Եթե ասել ես 5 րոպեից պետք է գամ, ուրեմն դու 5 րոպեից պետք է գաս։ Հիմա ես արդեն մի տարի կլի մերեխուն չեմ խոփում։ Խոսքս խոսք է։ Ասում եմ, միանի ես ինչ բան եմ պիտի անեմ, ինքը չի անում, որովհետև գիտի այդ ինչ բանն ես պիտի անեմ։ Ինչ եկանք սրան։ Ինչից սկսվեց էս։ Պահ, ծնողների։ Ծնողների ինստիտուտ։ Ծնողների ինստիտուտ է պետք, որ ծնողը երեխուն սովորացնի, որ բալա ջան, հարց տալ ճիշտ է։ Դու դուր հարց, որ ինքը սկսում է հարց տալ, դու իրան ասում ես, չէ, մի տուր, մի չես պատասխանում, անտեսում ես իր մեջ այդ մեռնում այդ հետաքրքրությունը։ Հա։ Դրա համար էլի գալիս են շատ ծնողներ հոգնում են, թե փոքր երեխեքը խասյաթ ունեն, անընդհատ հարցնան, որովհետև սովորում են աշխարհն ամեն, օրինակ իմ տղեն 2.5 ամսեկան է, արդեն նկատում եմ, որ սենց ամեն ինչին նայում, ասենց ուշադրի։ Հետաքրքիր է, չէ՞։ Հա, հետաքրքիր է, ոնց որ սենց սովորում էլի ես ինչեր, արդեն ինձ ճանաչում, որ գալիս են գործից, սենց ասում եմ, բայց դա ես ժպտում եմ աշխարհը կոննա։ Ինձ հետաքրքիր է, էլի, ու այդ հա ինձ շատ էին ասում ընկերներս, ախպերս, որ այս երեխա ունենաս, լրիվ ուրիշ է, ասում էի, հա ոնց պետք է ուրիշ լինի, էլի, չի կարող ուրիշ լինի, բայց երևի արդեն երեխան 1.5 ամսեկան էր, ասենց ոնց որ մոտը չտած, ձեռս վերցրեցի, զգացի, որ էսի իմ ճուտն է։ Կներես էլի երջանկությունը, երբ էլ երբ որ պարկել ես ու դրել ես ասես մեր։ Հա, հա։ Դոշիտ, հա, այսպես ասեմ, ունքը շնչում ա, այդ շնչել ես ինձ զգում ես, իմ համար է դա աշխարհյան է, երջանիկ բանն է, պահներ, հա։ Նայեք, մի քանի օր առաջ գիտես։ Դավայ։ Էխ, ես մամայի հետ քնածա ու շատ այնպես խորը լավ քնածա, ասես նայում եմ, դեմը ֆրոդի չի շար, ասես մոտիկացել եմ, ասես ուզում եմ լսեմ, ասես ծերս տարել եմ քտի տակ, դեն շնչում եմ, չէ՞։ Իրան դառնացել եմ, ի՞նչ ես ան։ Ասես լրիվ ուրիշ ինստինկտներ ա սկսեմ մոտս, ուրիշ սկսել եմ ուրիշ բաների մասին մտածեմ, որ երբեք այդ մտքերը իմ մոտ չի եկի, դաժե եթե գրքերեմ կարդացել եմ, ուշադրություն չեմ դարձրել, որտեվ ինձ խորթ ա եղը, շատ հետաքրքիր էլի, շատ Արեք իմ մեջ, որ ասում ես կյանքս փոխեց, երեխա ունենալը, գիտես իմ մեջ ինչ փոխեց, իմ նպատակը։ Հա։ Հիմա ես մի քիչ ծիծաղելի կարա հնչին, բայց իմ նպատակը լավ պապա լինելն է։ Ես ուզում եմ իր հետ ոչ միայն պապա լինեմ, այլ նաև քոչ, հա, ոնց են ասում, ինչ որ կրթական, իրան ուղություն, իրան ղեր, ինչ որ մի հատ տարիքա գալի, ինքը դառնալու է իմ ընկերը, չէ՞, ինչ որ մի հատ տարիքա այդ պապա տղա հարաբերություն, էտ եմ
բան անում, որ ես իրանց կարողանամ երկու տղեկից, չգիտեմ հետագայում կլինի, չլինի, բայց իրանց ճիշտ մեծացնեմ, հա, ես դրանից եմ բավարարված գալու վերջին հաշվով։ Եթե ես հասնեմ արդյունքի, իմ երեխեքը լինեն լուզեր, ո՞ւմ է պետք, եթե ես լավ ներդրող չեմ եղել։ Հա, հա, բայց գիտես նաև ինչ եմ նկատել, որ ծնողներ կան, ու այդ ծնողների թիվին ծնումա շատ է, որ ասեցիր, ես ուզում եմ երեխեքին քոչ լինեմ, մեծացնեմ, որ իրանք լուզեր չլինեն։ Այն ինչ որ իրանց համար իրականություն չի դարձը, դա փորձում են ոնց որ պրոյեկտեն երեխու վրա, բայց դա կարա երեխուն լեռնի լրիվ խորտ դաժանա։ Նարեկ, մի հատ հետո ինչ գիր բան ասա, չգիտեմ, դու տղա ես միլացի, հա, որտեվ իրան, չգիտեմ, հայաթում նեղացրել են, ինքը ուզում է որ իրա տղեն, չգիտեմ, ռեմբո տղա լինի, դա տես չինում է։ Պատկերացրիր ինչ եմ ասում, տես բան նկատել եմ, էլի ինձ թվում է այդ մի քիչ ճիշտ ստրատեգիա չէ, էլի դա ստիրակելու համար, չգիտեմ։ Դու, ես քո հետ լրիվ համաձայն եմ, մի հատ հետաքրքիր բան էլ կան, Հարեկ ջան, սենց հա, մեր ազգում, մեր ծնողների մեջ, ոչ թե մեր ծնողների, այլ ընդհանրապես ծնողների մեջ նստածա, որ երեխու փորը կուշտ լինի, շորը լինի հակին, մեկ էլ բուհ գնա, վսյո։ Հա, բայց այդ շատ… Բայց այդ, ես ուզում եմ նաև չորդ կետը լինի։ Որն է չորդ կետը։ Այդ չորդ կետն է, որ դու քո երեխուն զարգացնես, ինքդ։ Իրան ուղություն տաս, որովհետև քո տված ուղությունը իրան ուժեղ մրցակցային առավելությունը հետագայում տալու։ Տես, սեպտեմբերի 1-ին բոլորը ծաղիկների ձեռքին որ կանգնած են, այդ կյանքի ստարտն է։ Հա։ Դու մի հատ կրթական համակարգի դիմացես։ Դա դիմաց, գիտես ինչ տրավմա է, սա վերջացնես կպատմեմ։ Ապրես, դինային, այնպես չի ամենա կոմոդա։ Տես, բոլորս հավասար կանգնում ենք, մտնում ենք այդ համակարգ, ուտից սկսվում է ստարտը վազելը, թե որը շուտ, որը ֆինիշին կհասնենք ու ո՞նց։ Հա։ Բայց ստեմ ենք հավասար ենք։ Բայց մինչև էս հավասարելը կամ մի հատ ծնողական բեքգրաունդ, որ եթե իրանք տված են լնում, դու ստե արդեն ստե ես լնում։ Ստեից սկսում ես գնալ։ Հա, առավելություն ունես։ Այդ դրա մասին բանն էլ այդ Մալկոմ Գլադվելը այդ Outlier գրքի մասին խոսում այնտեղ Բիլ Գեյթսի մեկը, օրինակ հակեյսների օրինակն է բերում, որ հա, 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 այն օրը հակաս, հա, մեծ։ Այդ իսկ այդ ծաղիկների հետ կապած ցելես սեպտեմբերի 1-ն է սաղս ծաղիկները դերել ենք, դե կհիշես այն ժամանակ սաղս էինք վատ ապրում, էլի այդ նա ծաղիկ առնելը այդ երկան վիստիկները ես նա բան ասեմ, այն դուք եք չեն որ կաթի փոշի պեչենի որ տալիս են ու հացած գալի որ հալերի ու այդ ծաղիկ առնելը կոնկրետ բաներ էլ ինվեստիցիա էր։ Հիմա մերոնք այդ ծաղիկը առել են, տվել են ձերս, պետք է գնամ դասվարին այդ ծաղիկը տամ, դա ընդունված է, գնամ ես իմ ինչ որ լևի դասատուն եմ տալի, ու սա երեխեքի դասվարին ծաղիկ են տալի, ես ծաղիկ չեմ տալիս, որովհետև տարել են, տվել են ուրիշ երեխի։ Հա, միջը չգիտեմ նկատվել էր թե չէ, չեմ հիշում արդեն, բայց ես մինչև այսօր այդ հիշում եմ որպես այնպես շատ լուրջ fuck up էլի, որ հա լրիվ փչացրել եմ ամեն ինչ, էլի դա ամեն հիմա հասկանում եմ որ լրիվ էշություն էր, բաբշե կապ չուներ, բայց նա ինչքան է 96-ից էսօր այդ հիշողությունը իմ մեջ մտելա, որ բոլորը ծաղիկ տվել էին դասատուն, իսկ ես ծաղիկ չեմ տվել, ուրեմն ինքը ինձ չի սիրելու կամ բան չի անելու, բայց դե իմ դասատուն դասվարը շատ լավն էր, ինձ անտանելի շատ սիրում էր, ուրիշ ձեր կապի մեջ ենք էլի ինքեր հարությունյանի հետ, ինքն էլ ինքեր հարությունյան հիմա չգիտեմ որտեղ է, հա, չէ, շատ սիրում Վանաձորը մանկեր հարությունյանը տենց, հա, չէ, ես փոխեցի, չէ, 2-4 դասարան եմ փոխել, ու այդ երևի հետ էլ լավ առավելություն էլի, միշտ ոմար միջավայրում միանգամից մտնում եմ ու հա հեշտ ամերվում ես մնացած հետ, հա, շատ շատ լավ, բայց եթե բան անենք հետ գնանք այդ կրթությանը, երևի հա ճիշտ ես ասում, շատ բանա ծնողներից գալի որ մենք գովում ենք երեխեքին նրա, այն օրը գիտես նաև ինչ էի մտածում, այդ օրինակ այն ինչ որ տրված է դրա համար չպետք է գովես, չէ, հա, ու մարդուն այն ինչ որ տրված է, դու դրա համար իրան չպտել ծաղրես կամ չգիտեմ ասես օրինակ աշկերիտ գույնը, ծնողները որ ծնվել ես, դպրոցը որ գնացել ես, դու ինձ որ Վանաձորում հիշում ես, միշտ գլխարկի է, չէ՞ դնում, հա, բայց ինչի՞, չգիտեմ, մի օր մի հատ դասատու ասեց հաստագլուխ, վայ քո, հա, ո՞ս ես գլխակ որ դնեմ, չի երևա որ ուրեմն տենց հա ճոկում ես, հա, հա, մի հատ բանը այդ ինքը բանով չգիտեմ ինչ ու ինչ ձև ասի, տենց ասեց, մի հատ բանը ինչ հետևանքեր տար, 6 տարի գլխարկ էի դնում,
կեպ կա։ Հա, հա իրական այդպես փոքր բաները, հետո տարիներ հետո դու սա գալի։ Հա։ Դու հետո սկսում ես անալիզանես, հասկանաս որտեղից է այդ ամեն ինչը եկել, էլի։ Հա, հա, գալիս ամի կետ, ասում ես ինչի է սենց անում, հետո գալի, գալի։ Մարդու գլուխը տենց է, մի մարդ տենց է ծնվել, դու ոնց կարաս դրա որ մարդուն մեղա դրես։ Իրա մաշկի գույնի համար, իրա սեռի համար, աչքերի գույնը, որ դպրոցն ինքը գնացե, ծնողները ով են, դու չես կարա այդ բաների մարդուն դրա խաթեր մեղա դրես, որովհետև մարդը դրանք չի ընտրել։ Այդ այդ իրանն է, հա։ Եթե ինքը ընտրություն արա, ինքն է որոշել, որ սենց անում, այդ ուրիշ թեմա է, այդտեղ կարող ենք քննարկենք ճիշտ է թե սխալ, բայց այն ինչ որ ինքը չի ընտրել, դրա համար դու պարտուն չպետք է մեղադրես, որտեղ է ծնվել, չգիտեմ, ում ընտանիքում է ծնվել, հերն ով է, մերն ով է, ախր չգիտեմ, այդ շատ եմ նկատում, որ մարդկանց մեղադրում են, ասում են նես բաների համար, որ իրանք դրա համար պատասխանատու չեն, իրանք տենց ծնվել են կամ այդտեղ գնացել են, հիմի մարդ ընտրություն չի ունեցել, դու ոնց կարաս դրա համար մարդուն մեղադրես կամ ասես գիտեմ դու բոյով ես, դու կարճես, դու չգիտեմ մաշկը ավելի սպիտակ է, քոնը մաշկը ավելի սև է, էլի։ Հա։ Էդ էլ էլ օրինակ մեր հասարակության մեջ մտածել, որ վայ տես ինչ սիրուն սպիտակ երեխա է։ Վանաձորում այդ ավելի շատ ընդեր։ Այստեղ կա։ Ես դե չեմ տեսա այդ են շատ, չգիտեմ։ Նայ, սևուկը համարվում էր վատ։ Ես ընդե չգիտեմ, ընդե գիտես ինչներ, ես որ շատ նայեմ էի շուստրիո հարիֆ։ Հա։ Այդ շուստրիո հարիֆ սովորող երեխեն հարիֆ էր։ Հա, սովորող երեխեն հարիֆ էր ու տղեկ հասմենար ասում սովորեմ, որ ես պիտի լեմ հարիֆ։ Ես ընկալվեմ միջավայրի կողմից հարիֆ, հարիֆ է, դա շատ վատ բան էր վանաձորը։ Հա։ Հիմա չեն հասկանա մարդիկ մենք ինչ ենք խոսում, բայց ես ու դու դրա մեջ ենք մեծած։ Հա։ Դու պետք է համկարանայի սովորեիր, եթե ուզում ես սովոր։ Համենց հաներ որ քեզ հարիֆի տեղ չդնեն։ Ապրես, ապրես։ Ու դրա համար դու պետք է լիքը բաների մասնակցեիր, որ դու դա չէիր ուզում։ Հա, բայց դա առավելություն էր նաև տալու։ Հա։ Դու սովորում ես չփես մարդկանց հետ, դու սովորում ես անես տարբեր բաներ, որը միշտ չի որ քեզ հաճելի է։ Իսկ մենք այսօր սաղսա գիտենք, որ կյանքում հաջողության հասնելու համար միշտ չի որ պետք է անես այն ինչ որ քեզ դուր է գալի։ Հավանաբար ես սիրում եմ պարկեմ գիրք կարդամ, բայց դրանով ես ինձ տունը չեմ պահի։ Ահա, հաստատ, հաստատ։ Որոշ բաներ դու պետք է անես, որը քեզ տհաճա։ Բանը ոնց է սպորտզալ, դու սպորտմեն ես, շատ լավ կհասկանաս, որ գնում ես սպորտզալ, նենց բան ես անում, որ քո մկանը ճղվի, ցավ պատճառի, ու այդ ցավն է, որ քեզ առաջատանը։ Ոչ մեկին հաճելի չի, որ ինքը այնքան վազի, որ վազելուց հետո ես հիշում եմ, որ ամերիկան վազքի են գնում 10 կիլոմետր, 16 կիլոմետր long distance runner է, էլի, երկար տարածքներ էինք վազում։ 16 կիլոմետր մի պարապմունքի ընթացքում կարող ենք վազենք։ Գնում էիր սառը ջրով վանի մեջ էի մտնում, որ հետ գամ։ Այդ ոչ մեկին հաճելի չի, բայց արդյունքը հաճելի է։ Արդյունքը հաճելի է։ Նարեկ, այնքան լավ բան ասիր այդ պահ, էլի, այդ որ դու լիքը բաներ անում ես, որ դա քեզ հաճելի չի, որ հետ գնանք Վանաձորում ենք լիքը բաներ ենք անում, որ մեզ հաճելի չէր։ Օրինակ, սպասում ենք վեճոն, որ լույս տան, մի ժամ մուլտիկն ենք, չէ՞։ Մեր մեջ ձևավորվեց այդ համբերությունը, որ դու կարաս համբերես, լավ բանը ուշ կարանի, բայց կլնի։ Ահա։ Չէ՞։ Դրանից հետո բանը գնում ենք անտար փետ ենք վերում, որ տականենք, դա նշանակում է, որ մենք սովորեցինք, որ ձերքերդ որ ցալած նստես, դու սարելու ես։ Սարելու ես։ Գնաս ինչ-որ բան անես, որ կարինաս քեզ պահես։ Հա, հետո նաև սովորեցինք, որ ինչքան պետք է փետ ջարդես, ես լավ հիշում եմ, որ ձեռները չսարի։ Չսարի, տականաս, դու կարաս փետ ջարդելով է տականաս, այդ ինչ-որ մի հատ պիրիոդը տակելնես, չէ՞։ Ասենք լողանում ենք կրուշկով, չգիտեմ ինչով, մենք ոնց որ ձերք վերցինք այդ դիմացքուն լելը։ Հիմա որ մի հատ խնդիր է ալնում, դու այդ խնդրին նայում ես, ասում ես ի՞նչ հա։ Հա։ Այդ չի ասում, ես իմ խնդիրը ինչ մի խորացա։ Հա, այսինքն հա որ դու սրա համար, բայց այդ եկելա նրանից, որ դու այդ պերիոդները ապրել ես, դա քեզ աստիճանաբար մեծացրել, ընդդացրել, հա, դիմացկուն ասարքի։ Ու որ նայում եմ, ստե մարդիկ ինչերին են այնտենց խնդրուպես վերաբերում, ասես փակես քամծից արես տալ, ասես օքեյ։ Բայց օրինակ կարող է ավելի լավ լներ, որ դա ամեն ինչը չլներ։ Կարող։ Կարող է, բայց ես որ ինձ հետ եմ նայում, ես սենց եմ նայվ դրա շնորհիվ։ Հա։ Եթե չծեծվեի, ես չէի գնա սպորտի։ Հա։ Ես կարող եմ չունենալ այն հատկանիշները, որ ինքը հիմա ունեմ։ Ունես։ Միգուցե դա լավ, արի լավ կողմից նայենք, էլի, ծեծվելը վատ բան է, բայց դու սկսում ես արդեն քեզ պաշտպանել։
այդ քեզ շատ ուժեղ ֆորա է տալիս մնացածների նկատմամբ։ Հա։ Այդ կարալի դպրոցում, կարալի միջավայրում, ամենտեղ։ Հա, ես հիշում եմ, դու շատ ուժեղ պարապում էիր։ Նորեկ շատ շատ։ Հիշում ես, բայց ինչ էր անում։ Որ գալիս էիր ոտիդ մուսկուլների սուստանի։ Մինչև հիմա, մինչև հիմա։ Հա, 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 մինչև հիմա ես այդ իմ այդ ես ցույց եմ տալիս ու նրա համար։ Հակում որ բաներ տենց այդ դպարտության արդյունքը, որտեղ մարմինը դու փոխել էիր։ Հա, ու չկա այդ ձև, մարդ ով ունի այս ձև տենց մուսկուլներ, մինչև հիմա կարամելի ցույց տամ։ Այսինքն դա իմ մարզված այդ տարիների ռիզալտ արդյունքն է, այդ ձևով եմ ցույց տալ, որովհետև ոչ մի ձևով չեմ կարա ցույց տամ, որ այստեղ զմաները մարդ։ Հա, հա, համաձայն։ Բայց լսեք, չես մտածում, որ մեր թաղը ինչ-որ մի բան ճիշտ էր գնա, որտեղ մեր հայրից լիքը լավ տղեկ ու աղջիկներ դուս եկան։ Հա, ի՞նչն էր ըստ քեզ։ Ես իմ լուսումը ունեմ։ Որն է։ Գիտես ի՞նչն է, Նարեկ։ Մեր ու մեր հայրը ոչ մեկ ոչ մեկի չեր նեղացնում։ Ընտանիքները։ Մոտիկ էին ընտանիքները։ Արինայինք, մեր այդ ում ընտանիքը ո՞ն է, ես տենց այդ հանցագործային այդ կուլտուրան չկա։ Այդ այդ ձև բան չկար։ Այդ գալիս էր ընտանիքներից, որովհետև հիմնական մասը ռոքեր լսում։ Հա։ Հիմնական մասը աշխատանք ուներ, իրանց երեխեքին հետևում էին։ Մեզ ասենք ժամը 11-ից հետո շատ հազվադեպ է կամ 12 ամենաուշ դիտումն է։ Դե եթե դաժե հայաթում ենք, որ ձենտային ասում ենք ստեղ ենք։ Հա, ստեղ ենք։ Կամ ես ասում եմ Վահագը հետները, սա այդ արխեին էին մերոնք, որտեղ Վահագը մեր մեծ ընկերներ, մեր հետ էր, մեզ կնայ որ ոչ մի իրոք համը չհանեն։ Հա, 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 տենց է լինում։ Ու գիտես ոնց է, մեկս մեկից ինչ որ չափով ազդում ենք։ Ես չգիտեմ քո վրա ինչ ձևով եմ ազդել, բայց դες օրինակ նույնիսկ մի հատ մշակույթ ես։ Դες ես քենից եմ սկսել ռոք լսել, չէ՞։ Ինձ մի հատ մշակույթ տվեցիր, որ ես խորացա դրա մեջ ու ինքը ուրիշ էներգետիկա է, ես դրա մասին հիմա չեմ ուզում խոսամ, բայց որ հետ դառնանք, սա ընտանիքն է։ Այս է քեզնից բան աշխատասիրությունն է սովը, որովհետև իմ մոտ թամբարությունը միշտ ժամանակ առ ժամանակ գլուխ ահանում։ Ու բան ես միշտ կօրինակի հիշում եմ, որ մարդիր աշխատասիրությամբ ինչքան կարա առաջ գնա։ Ու պետք չի ոչ դրա համար ես իմ ինչ սպեշալ տաղանդներ, ոչ մի բան։ Դու պետքա ոնց որ 2% ունենաս տաղանդ, 98% աշխատասիրություն։ Նարեկ, հիշում ես, որ խոսում ենք, ասի պիտի քո հետ անկեղծ լինես։ Հիշում եմ մի հատ պերիոդ եկավ, որ ես պիտի Մելքոնյան վարժարան գնայի։ Հա։ Կիպրոսի ոնց որ փակվել է։ Բայց ես ունեի շատ կարճ ժամանակ։ Ես էս թեման։ Հա, շատ կարճ ժամանակ ունեի, ես չհասրեցի։ Հա։ Ու մի օր նստել էի մեն բանը այդ վերևի անտառում 3-րդ մասի, շատ-շատ էի ես առավոտներ դե վազում եի գնում, դե մի հատ այդ քան նստում էի։ Միշտ նստում էի ու ինձ հարց էի տալի, ասում էի՝ լավ, ես քիչ ընդունվեցի։ Իբր ամեն ինչ նորմալ գնում էր։ Եկա եզրակացության, որ ես կարճաժամ կետ կտրվածքով ուժեղ չեմ։ Ես ուժեղ եմ long distance-ում։ Հա։ Դա ինչի՞ց է գալի։ Դա գալիս է իմ աշխատասիրությունից։ Ես այդ կարճ ժամանակում չէի հասցրել այդ աբարոտը հավաքեմ։ Հա։ Բայց երբ որ ես ունենում եմ երկար ժամանակ, ես այդ աբարոտը սկսում եմ, այ մոտորը սկսում աշխատել, հաղթում եմ։ Հա։ Այսինքն կարճ ժամանակով իմ մոտորը խփում է, չի գնում, չի հավաքում այդ բանը, ես միշտ տենց ա եղել։ Հետո դու հասկացա, եթե երկար ճանապարհ կա, ես կհաղթեմ։ Հա, դու ընտրում ես երկար ճանապարհը, որ հասնես աբարոտ հավաքես։ Հա, տես օրինակ իմ գրքերը, մի գիրքը գրվել է 12 թվականից սկսել եմ բլոգը, 16 թվականին գիրքը առաջինն ա եղել, 20 թվականին երկրորդն ա եղել։ Որ ինքը նայում ես տարածությունը, հա, այդ տարածությունը իմ մրցակցային առավելությունից ավելի է, կարում եմ այդ տարածության ընթացքում աշխատեմ շատ։ Ու այդ դու հասկացար մտածելու արդյունքում։ Մտածելու, հա, ի՞նչ ա տալի։ Տես, ասում եի երկու բան ունեմ՝ դիմացկունը լինել, աշխատասիրություն լինել։ Այդ երկար ճանապարհը պետք է լինես դիմացկուն։ Պինդ։ Եթե դու պինդ չես, այդ ճանապարհի կեսից կարաս շատ հանգիստ կոտրվես։ Այդ հետաքրքիր ձյուր է, ես օրինակ դրա մասին չէի մտածել, բայց ոն ընկերներից մեկը սուրուներ միշտ ասում։ Թե լովներ ասում, ասում է մարդ կա ունի լավ ռամ, շատ արագ մտածում է, բայց երկարաժամկետ չի կարող պլանավորի, մարդ կա կարող է կարճաժամկետ այդ ռամը քիչ է, բայց ունի շատ մեծ hard drive, որտեղ կարող է երկար կուտակի ինֆորմացիան։ Տես այդ ճանապարհին դու լիքը բաներ ես տեսնում, որ հարմարվելով գնում ես, ես այդ կարճ ժամանակում մոտ չի լինում, չի ստացվում։ Տես, որ դու հասկանում ես, որ ուժեղություն ունի, հետաքրքիր չես ցանկացնի, հա։ Բաց խոսում ես դրա մասին։ Հա, ես որ տեսնում եմ, որն է ուժեղ կողմը, ես իմ թույլը գցել եմ մի կողմ, այդ իմ թույլն է։ Հա։
ես կենտրոնանում եմ իմ ուժերի վրա, այդ թույլը տալիս եմ իմ ընկերոջը։ Իսկ օրինակ թույլ կողմ է, թե մի sense բարձրացնեմ, որ ասում ես, չես թաքցնում։ Այդ ինչի՞ց է գալի, որտեղ մեծ ամաստությանս մոտ է տենց բան չկա, մենք փորձում ենք մեր թույլ կողմերը թաքցնենք, այլ ոչ թե բարձրացնենք ու փորձենք փոխենք։ Ասեմ ինչ ցավ, որովհետև դու քո հետ անկեղծ չես լինում, որ սկսում ես քո հետ անկեղծ լինել։ Դու գտնում ես քո թերությունը ու առավելությունները, բայց դրա մասը չես բարձրացնում։ Իմ համար այդ նորմալ է։ Ես ինչ որ կարիք չունեմ, էլ ինչ որ թաքցնեմ ասեմ, ես գիտեմ որ դա տենց է, տենց է։ Հա։ Ես գիրք ոնց որոշեցի, որ գրես։ Բլոգից։ Գիտես, հասունացել էր։ Հա։ Բայց ինքը մեծ դեր խաղաց Վահեն Այվազյան, Այվազյան and Partners ընկերության։ Հա։ Հիմնադիր։ Չեմ ճանաչում, բայց լսել եմ իրավ։ Կծանոթացնեմ։ Մերսի։ Հա, տես ոնց եղավ, ես որ բլոգ էի վարում, ինչ շատ էին գրում գրքի մասին։ Ինչ չես գիրքում, գիրքում, բան որ վայն ասած, ի՞նչ չես գիրքում։ Հետ այդ լամպաշկաներ էլի։ Աստի վայ, ի՞նչ փող չունեմ։ Իրոք ես այդ ժամանակ նայ ոնց է։ Այդ որ բլոգը ես վարում էի, իմ անունը չէի գրում։ Այս վախում էի անունս գրեմ, որովհետև այդ անունի տակ ոչ մի բան չկար։ Այդ բլոգը կարդացողը մտածում էր, որ դրա տակ կա ուժեղ բիզնեսմեն, ես իմ ինչ բան եւ այլ, բայց այդ բանը չկար, ես դրա մը վախում եի գրեմ։ Հա, աունը, հա։ Ու այդ վախը գալիս էր փող չունենալուց, որ չունես, որ քո գումարում գրպանում փող ալնում։ Հա։ Հա, ինչ որ մի բանի, որ հասածը սեղնում, դաժե եթե ապուշ բաներ ես ասում, արդիք լսում են, բայց եթե հետևից ինչ որ բեքափ չունես, ճիշտ բաներ ես ասում, ադեմ արդի ասում, ադե ուսանող տղա ինչ պետք է ասի, որ ապրես։ Ու Հայաստանում մի հատ sense բանկ ասում, այդ որ գիրքա գրել, ինչ ունի, ինչ արևոր, հա, բայց դու լիքը դասախոս կա, որ ինքը բիզնես չունի, բայց ուժեղ սովորացնում ա քեզ, չէ՞, կա տենց բան։ Հա, ու ասցի որ չունեմ գումար, ասաց խնդիր չկա, դու արա։ Ու ասաց անպայման 100 բիզնես գաղտնիքներ, դի բլոգի անունը բիզնես գաղտնիքներ էր, դա էլ մի առանձին խոսակցության թեմա, մարդիկ ասում են, դիշ գաղտնիք, ասում ժողովուրդ, այդ գաղտնիք բանը թողակի, այդքան է գաղտնիք, չի։ Հա, ինքը ոնց որ 100 բիզնես բան, кейս։ Кейս էր, հա, պրոստը բլոգի անունը եղել է բիզնես գաղտնիքներ, հետաքրքիր բաներ, որ դու բացահայտում գրում ես, տենց մնացել է։ Հա։ Ասաց 100 ով գրի, 100-ը սիրուն է, լավն է, 100-ը պատմություն է հետաքրքիր գրի, ու տենց սկսեցի։ Դե փորձ չունեի, ընդհանրապես կյանքում գիրք չեմ գրել։ Նման քեզ չկար Հայաստանում ու վախում ես։ Ասում ես, բա որ չծախվի։ Նա ո՞ն մեկը փողը տալիս։ Բայց տես, ես հա, բայց նայ, ես էդի պարտկով եմ արել։ Ահա, այդ Վարդենը նարեկը մի հատ շատ շատ լավն էր, մի օր հարցազրույցը լսում էի TCF-ի, ասած ես գրել եի crowdfunding ֆորմուլայի մասին գիրք, բայց ես այդ դեռ չի արել, հայ ճանապարհը չի անցել, իման լրիվ նույն իմ սիտուացիան էր։ Ես այդ ընթացքում անում եի բիզնեսը, ես գրել եի գիրքը, բայց դեռ ինչ որ X հաջողություն չունեի։ Ու գիրքը պարտքով արեցինք, դա էլ շատ վախս, որովհետև այդ ընթացքում եմ հիպոթեքայի վերցրել բանը, շատ ահռելի պարտք կար, ասում եմ որ չէ, սա։ Ստացվեց։ Հա, ինչ քանի օրինակ վաճառեցի։ 10000-ն անցել են։ 10000 օրինակ վաճառել։ 100-ը, հա, հեսա երկրորդն եք տպում 101-ը։ Հա։ Ինքը որովհետև ֆենոմենալ էր նորեկ։ 10000 Հայաստանի համար թիվ է։ Հա, իոք թիվ է, բայց դու հաշվի առ, որ ամեն կարդացող հաստատ մի կամ երկու օկու տվելա որ կարդա։ Հա։ 3 միլիոնանոց երկրում 30000 հոգի որ կարդացել։ Ամեն կարդացել է, շատ փոքր քիչ թիվ է, բայց ուրախալու թիվ է։ Չէ, փոքր չի, օրինակ Ամերիկայում ինչքան է, անգլալեզու, լավ անգլալեզու բանը վերցնենք, շուկան։ Չգիտեմ, 400 միլիոն անգլալեզու շուկա չէ, կա չէ։ Գիրքը, որ հասնում է 1 միլիոն վաճառքի, դա էլի ֆենոմեն է։ 400-ի մեջ 1 միլիոնը ինչքան է, ինչ 0.25%։ Քո տոկոսը ավելի շատ է, 3 միլիոնի մեջ։ Հա, այդ ձև համարենք, ինքը իմ համար այնքանով աննվաճում, որ մարդիկ սկսեցին բիզնես հետաքրքրվել, կարդալ, որ կարելի է մի հատ, ցենց մի հատ լրիվ ուրիշ աշխարհ, որտեղ կարելի է խորանալ, կարդալ, սովորել։ Հայերեն քննադատություններ, ու դա ես իմ մոտ գրում էի, այս շատ եմ սիրում քննադատություն, ինչի։ Որովհետև ես տեսնում եմ իմ թույլ կետերը, որտեղ թույլ արդյունք ցույց տվե, դա ուժեղացնեմ։ Հա։ Այս երկրորդ գրքում ես այդ բոլոր կետերը հաշվի եի առել, որը նման խնդիրներ չլինի։ Այդ էլ փակեմ, հա։ Ու մանը պատմություններ ընտրում էի ըստ Հայաստանում առկա խնդիրների։
ես ինչ խնդիրների հանդիպել եի, ասում եմ, ես սրանով մի հատ քեյս գրեմ, մարդիկ կարդան, որ սենց բանկա կարան սենց լուծեն, սենց կա կարան սենց լուծեն, ու ստացվեց։ Շատ լավ։ Հա, լսի, բայց բան մի հատ ընկերներից մեկը ընդհանուր մեր ընկերը, որը Տիկոն, հա։ Մի անգամ պատմություն պատմեց, որ ոնց հա քո գիրքը Երևան Սիթիում հայտնվել։ Այդ ճիշտ է, որ Ալեքսանյանի կնոջ մոտ էս մտքը, ասել ես իմ գիրքը պետք է ստեղնի։ Հա, չէ, տենց չեմ ասել, այդ լեգենդներ, այդպես չի, իրականում սենց էր, մտածում եմ, ասում էի, ոնց անեմ, որ ես Երևան Սիթիում, բայց նա ինչն էր, բայց քան Երևան Սիթիում։ Այն հենց էտ էի ուզում ասեմ, տես, 2015 թվականին լիքը մարդ Facebook-ում չկար։ Հա։ Ու մտածում էի իմ խելքով, ասում էի, այն մարդիկ, ովքեր City են գնում, հավանական է City-ն ամենամեծ բանը։ Ամենամեծ ցանցն է, հա։ Ցանցն է։ Հավանական է, որ այդ մարդիկ Facebook-ում կարողա չլինեն։ Հա։ Այս տրամաբանությամբ, որ եթե Facebook-ի գովազդը չտեսնեն, Booking-ից չգնան, գոնե գնա City։ Հա։ Այս overreach-ը ավելացրել ես, էլի։ Հա, ավելացրել եմ։ Ու այտենց ոչ մի ցանոթելի չկարողացա գտնեմ, ասացի գնամ ուղիղ մտնեմ, ասեմ կներեք, ես էս մարդն եմ, ունեմ էս գիրքը, կարանք վաճառենք։ Ու ո՞նց գնացի։ Գնացի, դուրս թկածրեցին, CEO-ն ընդունեցին։ Հա։ CEO-ն ընդունեցին, գիրքը նվիրեցի։ Հա։ Ասացի, որ ես ինչ արդյունքներն ա ցույց տվել, նկարները ցույց տվեցի, այդ օրը հերթ էր։ Այդ ին ֆեյլերից էր։ Զարմանալիորեն։ Բայց ֆեյլա թե չէ։ Ես իմ համար ֆեյլ էր։ Հավանաբար ֆեյլ էր։ Գիտես ինչի համար է ֆեյլ, որովհետև գոինգ տվել են մոտ մի 1500 մարդ, 2000 մարդ։ Ես որ գոինգ տալիս են 10%-ը կգա, հա։ Ապրես, այդտեղ իմ անալիտիկա 10%-ը նորմալ conversion է, բայց հա, բայց այնքան շատ մարդ է եկել, որ ես այդ պահին ասում եմ, ինչ անեմ։ Այսինքն ես դրան պատրաստ չէի։ Հա։ Անկամ իմ մտքով չէր անցել, որ տենց կլինի, որովհետև պիտի 280 գիրք վաճառվեր, որ կանգնենք 0։ Հա, այն որ ասում եմ, եթե 280 գիգ չվաճառվեց, ես ասում եմ, պարկերի մեջ, հա, այսպես ասած։ Ու այդ օրը շատ 280-ն անցանք, 274 պիտի լեր կամ 70 չեմ հիշում։ Արդեն է յոք չեմ հիշում այդ թվերը, բայց բլոկնոթից մեն չեմ ֆիքսում, հա։ Ահա ինչ էի պատմում, այդ նկարները բան ցույց տվեցի, այդ հերթը, ասի որ սենց բան կա, եկեք փորձենք։ Ասցին օքեյ։ Այնքան է ուրախացա, չէ հավատում։ Ուղղակի այնքան բան է, այնքան են պատմը մեծացրել, որ դժվարաբար է, բան որ քեզ թվում է այնքան բարդ պտիլ այդ process-ն է, բայց չէ, ընդամենը հանդիպում զրուց, օքեյ։ Այդ այդ իրականում այդ լավ թեմա է։ Մարդիկ լիքը բաներ վախում են փորձեն, որովհետև թվում է այդ անհնար։ Գիտես, բայց նա եթե փորձեցի չստացվեց, ի՞նչ ես գործում։ Ոչ մի բան։ Հենց այդ է, որ գնացիր, դուրս ծեցեցիր, ասացիր, ես էս մարդն եմ, գիրքը վերել եմ, ինքը ասում է, չէ, всё, դրանով բրծավ, ի՞նչ կործրեցի։ Դու իմանում ես, որ արել ես։ Ստանա, չփորձես։ Քեզ հետո այդ ռետրոսպեկտիվ այդ միտքը կարող ավելի շատ ուտի, որ դու տենց է չփորձեցիր։ Նարեկ, ավելով փոշման ես արածիդ համար։ Քան չարածիդ համար, որովհետև չարածը քեզ տանջում է։ Ասում ես, բա որ լնես։ Իսկ որ անում ես Էդ քեզ չի էլ տանջում, բայց նաև մի հատ հետաքրքիր բան։ Փող չունեի, որ ես տարածք վարձակալ եմ, այդ տարածքը անվճար է եղել։ Ահա։ Ոնց է եղել։ Անկեղծ ելնելով։ Ես գնացի մենեջերի մոտ կոնգրես հյուրանոցի, ասացի՝ կներեք, իմ ծնունդն է դեկտեմբերի 9-ին, ինձ նվեր կանեք։ Իրա համար էդ հա, էդ այնքան երևի չէր լսել, մեր երկ կարծեմ, հիմա շնորհակալ եմ Մերի ջան, բարևներ, եթե կլսի, մեր երկ կարծեմ, եթե սխալվում եմ կներեք, ինքը լսեց, ասեց ինչ չեմ, ասեց ինձ մի ժամով այդ դահլիճը տրամադրեք, իմ ծնոտն է, ես գումար չունեմ վերցնելու։ Ուզում եմ քիչ հանդեսանը։ Տվեցին։ Բայց քեզ ճանաչում են, քո բլոգը կարդացել են Facebook-ում։ Բայց մի հատ հետաքրքիր, մի հատ հետաքրքիր բան եղավ, շատ հետաքրքիր էր։ Նա ինչ եղավ, նորեկ։ Մի այդ ամեն ինչից մի երկու շաբաթ առաջ Արաքելյան Գրիգորն ու Միրակյան Վահրամին ծրավիրել էին զրուցի տրեյնինգային ինչ որ մի հատ իվենթ էր։ Չէ, չեմ ուչում բան, բայց ոնց որ մի հատ ներսից մի հատ բան ասեց գնա։ Որ գնացի ելույթ ունեցա վերջում Բադալյան Մերի, Մարի ոնց որ, ֆես Բադալյան Մարին այդ նկատեց, ծանոթացանք։ Հետո Facebook-ով friend request-ը ավ։ Ու
Մարին այդ ընթացքում ոնց որ կարդաց ստատուսները, ոնց որ ճանաչեց, ծանոթացավ, հա, որ մենք գնացինք կոնգրես հյուրանոց, այդ մենեջերի հետ Մարին նստած զրույց էր անում։ Հա։ Մենք որ գնացինք, ոնց որ իրանք զրույցի ընթացքում ասեց, որ ինձ պիտի հանդիպեն, երևի Մարին ինչ-որ բան ասել է։ Քո մասին, հա։ Կարա ասած լի, կարա ասած չլինի։ Հասկանում ես։ Հա։ Ու որ գնացինք այդ տասինք, այդ աղջիկն ասաց, օքեյ, եկեք։ Ու այդ օրը կոնգրես հյուրանոցում այնքան մեծ հոսքեր, բոլորին հետաքրքիր, թե ինչ հատեղ կատարում է, ինչ հայ է։ Հա, ու իրանց է գովազդ դրել, էլի։ Հա, իրանց էլ արեցի, այստեղ կարելի չէ։ Ճիշտ անգամ, հա, ոչ թե չկա։ Հա։ Մեր մոտ ամեն ինչ կարելի է։ Հա, ու այդպես եղավ, հիմա որ ինձ ասում են, դու ինչի համար ես ինձ մաներ կիսվում, դες Մարին որ չկարդար, չճանաչեր, ես չգնայի։ Այդ puzzle-ը չէր հավաքվի այդ վերջնական արդյունքի, բայց ես իրոք փող չունեի, որ ես տարածք վարձակալեմ։ Հա։ Պաճառն ասեցի հիպոթեքով տուն էի վերցել, լրիվ կախավճարի հավաքել որ տամ։ Ու բան է, $80 էր իմ գովազդային բյուջեն, այդքան այդ ամեն ինչ $80 էր։ Գովան գրքի համար։ Ամեն ինչ իրա, որովհետև ավել փող չկար։ Հա։ Այդ բանն էլ Սթիվ Ջոբսի ասածն էր, որ ասում այդ կետերը մեկնակ ապագա իրար կպնեմ ու դու երբեք չես կարա ասես, ոնց կարա այդ կետերը կպնի։ Հա, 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 այդ կետերը ապագայում այսօրվա քո արածը, ինքը կարող է մի 8 տարի հետո մեկը մի հատ այնպես արդյունքա, հա, որ գնում էի հանդիպումների հետագայում։ Անից հետաքրքիր էր, ինձ կարող դեմքով չճանաչեին, բայց որ ասում եմ, ես այս գրքի հեղինակն եմ, եղել բան, ասում հա, ունեցել եմ նվեր, եմ ստացել, կարդացել եմ բան, միանգամից ատմոսֆերան փոխվում էր։ Հա։ Ու հետաքրքիր է, որ այդ գիրքը ես չեմ կարդացել, բայց քեյսերի մասին երեխեք հող ընկերները սորը կարդացել են, պատմեցին, մի մասը, չգիտեմ, տարբեր տեղերից կարդացել է, որտեղ ինձ բախտը բերել է, ես անգլերեն լավ գիտեմ, այդ նյութերը տարբեր տեղերից կարդացել եմ, բայց այն մարդիկ, որ այդ ինֆորմացիան այդ access-ը չեն ունեցել, այդ գիրքը իրանց համար շատ մեծ բան է, որովհետև հայերենով տենց գիրք չէր գրել, որ համդրսից շատ լավ քեյսեր ելնի, համսեփական փորձից ելնի, համը, չգիտեմ, տեղական շուկայից ինչ որ սպეციფიկաներ էլի ու դրա համար երևի արդյունքը տվեց էլի։ Հա, նայեք, ինձ ծնողը աղել է, կը ասում, շնորհակալ եմ, իմ երեխին ասում եք, անկում դիք չի կարդացը։ Հա։ Իսկ այդ գիրքը ասում իր ձեռքից չի դնում։ Հասկանում ես, իսկ կարող է քո հայտնիությունը, որ դու արդեն Facebook-ում ահագին հայտնի ես, գրքի վաճառքների վրա ազդեցություն ունեցել է։ Հա, ունեցել է, այդ քո ասած trust-ն է։ Հա։ Ինքը տարիներին ընթացքում որ դու միշտ տվել ես, մարդիկ սկսել են քեզ վստահել։ Այդ էդի հետ է բերում, հա։ Այն որ ինքը որ հետաքրքիր ինֆորմացիա կարդում ասում է, գրքում էլ sense հետաքրքիր ինֆորմացիա կլինի։ Ու ես նայում եմ հիմնականում իմ network-ն է, այդ Facebook-ի ստեղծած network-ն է գնում։ Հա։ Ես որ նայում եմ ստատիստիկաները, իհարկե գովազդել են գնում, բայց ճանաչել են, հետո գնել են։ Մենա գովազդը քիչ է։ Ահմուկ։ Հա, բայց եթե ինքը քո մասին ոչ մի բան չգիտի, ինչ որ մեկը չի պատմի, ինչ որ մտեղ չի տեսը, մենակ գովազդ որ տեսավ, մի անգամ, հատկապես եթե բյուջետ քիչ է, շատ դժվար է աշխատելը։ Ստեղ բանն է աշխատում, սարաֆանին է աշխատում, եթե մեկը նոր մարքեթինգ, հա, ու ինքը գնում է, ես կոնտենտը լավն է։ Այդ ի՞նչն է ֆիշկեն իրա։ Նայ, սովորական գրքերը ինքը մի հատ ուղղություն, հա, կամ պատոլոգ 3-4 ուղղություն, իսկ ստե 100 քանի ուղղություն է, դու այդ 100-ից գոնե մեկը քո մեջ մի հատ բան է փոխում։ Հա։ Լսիս, Հայաստան ահագին հետաքրքիր գրողներ կան, հատկապես գեղարվեստական, որ իրանց մոտ չի ստացվում իրանց գրքերը վաճառեն։ Չգիտեմ, դաժե եթե Facebook-ում հայտնի են, ոնց կարան էլի, օրինակ ինձ ասում է մի մասն է կլսի, ոնց ինչ խորտներ կարաս իրենց տաս, որ իրանք կարողանան իրանց product-ը վաճառեն, նես ոնց որ դու, կամ լավ, այդքան է չկարողա չկանան, բայց գոնե 1000 օրինակ վաճառեն։ Նորեկ դես, ես ասել եմ, այն երկար տարիներ ես այդ կիսվում էի, չէ՞։ Հա։ Այդ կիսվելու արդյունքում ես ստեղծել եի value, արժեք։ Հա։ Այդ արժեքը սկսեց վաճառել։ Եթե դու միանգամից գրում ես, ուզում ես ծախես, քեզ չեն ճանաչում, չի լինի։ Չի լինելու։ Հա, դու նախ պիտի աշխատես քո վրա։ Սենց է, չէ՞։ Սկզբից դու աշխատում ես քո անունի վրա, հետո անունը աշխատում է քո համար։ Նայ, չեմ հիշում անգլերեն ոնց էր, չգիտեմ ինչ audience-ա կոչվում, այսինքն դու սկզբից պիտի ձեռք բերես audiatoria, լսա, loyal auditoria, հա։ Հա, ու դու հետո 10
այսպես է դուրս գալիս։ Առաջ ոնց էր, դու ստեղծում էիր, ու առաջարկում էիր։ Ինչի էր դու միակը, որովհետև ինդուստրիան այնպեսին էր, որ շատերը չէին կարող առաջարկեն, բայց հիմա շատ շատ է։ Դու պիտի ունենաս լսարան, հետո կիսվես։ Այդ վստահությունը շատ կարևոր է։ Հա, որովհետև գիտես ինչ կա, մարդը ինչքան է կրթված չլինի, ինչքան է, չգիտեմ, տարբեր թեմաների մասին տեղյակ չլինի, ինտուիտիվ աշճանի վրա զգում են, երբ որ դու խափում ես, երբ որ քո մոտիվացիան ուրիշ է։ Այսինքն, եթե դու թաքնված մոտիվացիաներ ունես ինչ որ մի բան անելուց, ինձ թվում է մարդիկ դա զգում են։ Մարդիկ զգում են անկեղծությունը, տես, նոր որ խոսացինք, դու ինձ հարց տվեցիր, ասիր, ինչի դու քութուլության մասին ասիր։ Հա։ Եթե ես մենակ ուժեղ բանի մասին ասեմ ու անցնենք առաջ, այդ վստահություն չի։ Դու անկեղծ ասում ես, ես դե ուժեղ եմ, ես դե թույլ եմ։ Իրանց դա տենում են։ Հա, բանի YouTube review-ներն էլ են, տես, գիտես, հետակ այդ YouTube review-ների մեջ եմ ստրատեգիան տեսել, այն բլոգերները, որ մենակ լավն են ասում product-ի մասին, որտեղ չգիտեմ, գովազդային բյուջեն ունեցե կամ ինչ-որ մի բան, մարդիկ իրենց քիչ են նայում, բայց երբ որ դու product-ը ներկայացնում ես լավ կողմերը ու վատ կողմերը, մարդիկ այդ բանին YouTube-ալիքին նայում են, որովհետև վստահում են իրար, որտեղ օրինակ չգիտեմ, unbox therapy-ն կամ MKBHD-ն կամ չգիտեմ, Wilsacom-ն է, իրենց չեն խափի, համ լավը կասեն, համ վատը կասեն։ Հա, իրանք դնում են քո մեջ, սենց հա էսպես պատկերացնեմ։ Ֆիլմերը ոնց է, որ դու նայում ես, քեզ պատկերացնում ես այդ մարդու տեսքը ոնց է անում, ինչ անում, չէ՞։ Ու իրանք ունեն թերություններ, բոլորս ունենք թերություններ, ու մենակ առավելություններն ասում, թե բանը մտնում, անինքնավստահությունը մտնում, որ չէ, ինքը ուժեղ է եղել, բայց ինքը տեսնում է այդ թերությունները բոլորիս մոտ կա, այդ վստահությունը միանգամից հասնում է մի հատ կետի ու լավ անում։ Հա, պետք է անկեղծ լինես, որտեվ սավսը թերություններ ունենք, որտեվ սավսը սխալներ են կարը, ու պետք դա ես տես, դաժե ստատուսները որ դիմացինը տան սխալական լինի կամ ընդհանրապես ոչ մի բան առաջ չլինի, հակառակը դու պետքա այն մարդիկ, որ շատ են սխալվում, նշան շատ բան են արել, փորձել են, հա, փորձել են, ու դա մենակ պետք է լավ աչքով նայես, էլի Թալիբն է լավ ասում, ասում է բիզնեսմենը, entrepreneur-ը, ինքը զինվորի նման պետք է իրան հարգես, որտեվ ինքը անում է, ինչ որ շատ է, դուք չեն անում, ու եթե դաժե իրա մոտ չի ստացվում, համակարգը դրանից շահում է, որտեվ դու իրա սխալներ էլ չես կրկնի, որտեվ ինքը ինչ որ բաներ արել է, որտեղ պետք է ավելի էժանաներ, բայց թանկով արել, ուրիշ բիզնեսմեններ շահել են էկոնոմիկան, դրանից կարող է առաջ գնա, ու այդ մտածելակերպը պետք է ինձ թվում է շատ դրա մասին խոսանք, որ մարդիկ հասկանան, որ բիզնեսմենը ինչ որ մեկը ինչ որ մի բան սկսել է ու դա իրա մոտ չի ստացվել, այդ լրիվ նորմալ է, հաջորդ անգամ ավելի լավ կլինի, այդ չստացվելուց ինքը ինչ որ մի բան կսովորի։ Լավ թեմա էս բերել, շատ լավ թեմա, նորեկ նայ, առաջ ես որ փոքր էի, ինձ թվում էր, որ բիզնեսմենելու համար պետք է շատ խելացի, շատ ունենա շատ փող, բայց գալիս է մի հատ պիրիոդ, որ դու տեսնում ես, որ լիքը խելացի մարդ կա ու լիքը փող ունեցող մարդ կա, բայց ինքը չի լնում, չի գնում առաջ, ու ասում եմ, ի՞նչ հատկանիշներ կա, որ ես այդ հատկանիշները կարամ իմ մոտ զարգացնեմ, ուժեղացնեմ, հա, այն մարդով, որ արագը փոփոխվում, իրավիճակին արագը հարմարվում, եսի չեղով եսի, ինքը կրում է, նայի, արի բանը նայինք, Airbnb-ն նայինք, հա, ինքը ինչ էր, ինքը սովորական ասում էր միացինակ են վարձակալում, մատրասները փչում, տալիս ես, տնում են, չէ, բայց վերջում իրանք եկան տների վարձակալության ափի, այսինքն քո առաջնային իդեան ու քո վերջնական էս արդյունքը լրիվ տարբեր բան, հա, բանն է դրա շատ լավ, օրինակ Slack-ը, այդ messaging chat-ը, գիտես, չէ, խաղեր արտադրող ֆիրմա է եղել, այդ chat-ը իրանց ներքին շփման chat-ն է եղել, երբ որ սկսեց հասկացան, որ իրանք շատ ված խաղեր են գրում, որ ոչ մեկ չի խաղում, բայց ունեն մի հատ հետաքրքիր product, որ իրանք օգտագործում են ու սիրում են, այդ product-ը սարքեցին իրանց հիմնական product-ը, ու դարավ մի քանի միլիարդ դոլարով կամպանիա, աշխարհում միլիոնավոր մարդիկ իրանց աշխատանքային chat-ը պահում են Slack-ը, group-ն է, հա, ինքն էլ էլի ընդհանուր ծանոթությունների հետաքրքրությունների համախմբ chat-ը եկավ դարձան կուպոններ, ուզում ասեմ, մեր մոտ
կարչում են այդ առաջնային իդեայից։ Ասում ժողով, ասում, էսի չի ստացվել, օքեյ, անցեք ուրիշ բան։ Հա։ Այն ինչ որ ես սկսել եմ գործունեությունս, հիմա ես ընդհանրապես այդ դրանով չեմ զբաղվում։ Հա, լրիվ օքեյ է։ Հա, լրիվ իմ համար օքեյ է, բայց ինձ մոտ էդի համարվում է տրաուր, դու ես ինչ բան արեցի, ասում ժողով, տարեցի, տեսա որ պոտենցիալ չկա, չի լինում, անցա ուրիշ բան, դա նորմալ է։ Երբ որ դու կարող ես այդ հոսքին գնաս, կստացվի։ Այ այդ այն համար կարևոր բիզնեսմենի մեջ, երբ որ դու կարող ես արագ փոփոխվես։ Լիքը բիզնեսներ հիմա օֆլայնում մնացել են ու չեն աճում։ Ահա։ Դա գալիս է սեփական դիրոջ մենտալիտետից, երբ որ ինքը չի փոխվում։ Չուզում փոխվի կամ չգիտեմ ինչ ախնդիր։ Ու բանան ենք այդ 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 նոտայի վրա մի հատ դրական բան ավելացնենք։ Գնացիք։ Առաջի քայլը որն առնելու որ փոխվի։ Որ մարդ հասկանա, որ ինքը լճացելը պետք է փոխվի։ Ո՞նց կամ միջավայրից իրա։ Բայց այդ միջավայրը ինքը իրան լավ ազգում։ Էսպես ասեմ, եթե դու եկել ես հասել ես մի կետ, ու այդ մի կետում դու ի՞նչ ես աճում։ Սենյակում եթե ամենախելացին ես, պիտի դուրս գաս։ Հա, ես միշտ ասում։ Դուրս գաս։ Չես աճի։ Արի այդ բանան ենք, էլի։ Netflix-ը օրինակ վերեմ, էլի։ Հա։ Netflix-ում մի հատ համակարգ կա, ասում են մենք աշխատում ենք մենակ լավերի հետ։ Հա, ինքը լավագույնների։ Հա, տնորին ասում է, լավ աշխատողը միջին աշխատողից 10 անգամ ավելի էֆեկտիվ է։ Ապրես, բայց ասում են, այ լավագույնն ու լավը էլի տարբեր են։ Լավերին հանում ենք։ Մեր պետք պետք մնա լավագույնները։ Երբ որ դու գնում ես, ցկտում ես այդ միջավայրին, դու փոխվում ես։ Երբ որ դու տեսնում ես կա լավագույն ուզում ես գնաս, դու փոխվում ես։ Արի, այսպես ասեմ։ Ինչի ես քեզ հենց սկսեց հարցեր տալի TCF-ի մասին։ Որտեվ ես տեսնում եմ որ ինքն լավն է, լավ, չէ՞։ Ինձ հարցում է ինչի եմ սենց անում, այնց անում, դու պատմում ես։ Հա։ Նարեկին շուտով կանչելը։ Հա, շատ հետաքրքիր է, ինչի բանն է ջան։ Հա, հենց էտա։ Որ դու զգտես այն միջավայրը, որ դու կարս, դուրս գաս, գնաս ավելի ուժեղ միջավայր, բայց մի հատ նյուանս։ Ուժեղ միջավայրին դու պիտի համապատասխանել ես։ Հա, շատ հերոս չլինես։ Ապրես, եթե դու համապատասխան չեղար, դու չեն ընդունի։ Իսկ դրա համար էլի գալիս ենք այն մտքին, որ դու քո վրա պիտի աշխատես։ Քեզ մերսի շատ։ Շուտվան ինձ չենք տեսը։ Շուշուտ պիտի հանդիպենք։ Կարանք լիքը բաներ փոխանաս, գիտե՞ք։ Ահագին այսօր բան սովորեցի ես։ Եսը։ Ու ինձ թվում է այդ պետք է դարձնենք այս ոդկասթի ամենալավ կետը X1-ը, որ լավ մարդկանցից լավ բաներ սովորենք։ Միանշանակ։ Մերսի քեզ շատ։